բացումասուն խնդրում են տալ մեր անկեղծ ցուցում։ Բացեն բոլորը այսպես համաձայն են եւ կերս նեղադրական ցուցմունքը կարող է տալ միայն անբարոյականից ծածկել։ Շնորհակալություն։ Դեք բարքյան ես մի բան եմ ասեմ, որ եթե մուս անգամ կրկնվեց նման արտահայտություններով փորձ անգամ դատարան սանցիա կիրառվես, ուշացնեցես, հա՞։ Շատ լավ։ Լսեցի, շատ լավ չէ, լսեցի։ Այո։ Նստեք։ Բայց իմ դիրքով։ Նստեք։ Պատվարժան դատարան ուստի առարկություններ վերաբերվում, դատարանը ըստ պարշակի արձագանքեց, նույն արձագանքը նաև մեր կողմից է լինելու, որ որևէ մեկը իրավունք չվերապահի նման բառանը, հետքով սուն դատական իստերի կանգնում հանդես գա։ Կրծեք ես Հաչիկն եմ, Հաչիկն եմ, Սարոյն եմ, Ոսիկանից եմ, Երևան քաղաքի վարչից եմ, հասած նշանակության գումարը։ 06-12-1994 թվական։ Քաղաք Երևան։ Հայ։ Հայաստանի Հանրապետության քաղաքի։ Բարձրագույն։ Ամուսնացած եք։ Ոչ։ Որտեղ աշխատում։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության Երևան քաղաքի վարչության հատուկ նշանակության գումարտակում։ Ռուսիկանության լեյտենանտ։ Երևան Զեյթուն Բուսովանական 8։ Ես Հրաչիկ Խաչատրյանս, ասել եմ ճշմարտությունը, ողջ ճշմարտությունը և ոչինչ բացի ճշմարտությունից։ Աշխատել եմ նույնտեղը Երևան քաղաքի վարչության հատուկ նշանակության գումարտակում, ոստիկանության տեսուչ լեյտենանտը։ Նշածս օրը, այսինքն 2023 թվականի սեպտեմբերի 22-ին ծառայության մեջ եղել եք, ծառայություն իրականացրել եք։ Այո։ Կխնդրեմ մի փոքր մանրամասնեմ, որտեղ եք կոնկրետ ծառայություն իրականացրել այդ ժամանակ, այդ օրը։ Կենտրոնում կոնկրետ հանրապետության հրապարակում տեղեկատվող հրապարակողները տակում տարբեր տեղերը լինում։ Պետության հրապարակում տեղեկատվող հրապարակողները տակում տարբեր տեղերը լինում։ Շատ բարի, դուք գիտեք, չէ՞, ինչ գործով եք հարցակում, այսինքն փաստական հանգամանքները քրեական բարոյի ցանոթ են դες։ 2023 թվականի սեպտեմբերի 22-ին երկրորդ ժողովի ակցիա էր իրականացվում, ԵԹԵ-ը իրականացվում։ Այ, եթե հիշում եք, խնդրեմ մի փոքր մանրամասնել, կոնկրետ ԵԹԵ ինչ ուղղությամբ էր ընթանում, ԵԹԵ-ի ընթացքում որևէ միջադեպ կամ նման առարկ, որը մնացել է ձեր հիշողության մեջ, այդպես ասած, այսինքն ձեր նկատմամբ բռնություն, ֆիզիկական ներգործություն կամ այլ բնույթի գործողություններ հիշում եք, եթե հիշում եք, խնդրում եմ հայտնել դատարանին։ Հայտնեմ, ուրեմն եկել ենք, իջել ենք Ամիրյան փողոցում, քանի որ այդ փողոցը որ փակ էր,
Երբ որ իջանք այդ երթը բարձրանում էր, հա, դեպի այդ Սարյան փողոցի դքի կողմ էր բարձրանում, հետո չգիտեմ ինչ եղավ, նույն երթը ֆրանս եւ արդեն դեպի եկավ մեզ, որտեղ որ մենք հանգացայինք, այնպես եկավ ու արդեն սկսվեց այդ բեհման ենթարկելու պրոցեսը, այդ արդեն երթի մի մասը թենքես դեպի ձեզ, ավելի մարդ մասը կնկանը ինչ տարի դատիմ եք, այսինքն երթը բաժանված էր երկու մասի, երթի մի մասը եկան, ոնքան զարգված, ոնքան անձի գունացին շահագեցի մեզ երթը։ Ինչն ասած այդպես չեմ հիշում, բայց այդպես բաժանված չեն եղել էլ այդ ամբողջ երթի մասը գիծերը, թեյքան ու եկան արդեն դեպի մեզ ու այդպես այսպես մի քիչ հոբիտ ասած մտան մեր մեջ ու արդեն սկսեցինք այդ չգիտեմ, բերման ենթարկել ու կարողանում էին։ Այ հարգելի դուրդոր, ներողություն ենք պատասխանեցի երբ եկավ մեր ուղղությամբ։ Փոքր բարձր։ Այս մենքական մի փոքր բարձր։ Սա երբ որ իջան, երթը որ գնում էր դեպի այդ Սարյան փողոց այդ դիքը որ կա այդ կողմ, հետո թեքվեց ու եկան արդեն դեպի մեր ուղղությամբ։ Պատմական դատարան դուք դվեք տալ հարցը, այ հարգելի ուժող, դուք այդ ժամանակ ինչպիսի ծառայություն էիք իրականացնում, այսինքն ձեր գործողությունները որոնք էին, դա մեկ հարց և դրա հետ կապակցված երկրորդ հարցը, արդյոք երթի մասնակիցները իրենց ակցիան իրականացնում էին փողոցի երթևեկելի հարվածում, թե այդպես էին իրականացնում։ Մենք հասարակական կարգ ենք ապահովում, երթը շարժվում էր այդ մայթերով չէ, երթը եկել է հատվածով։ Այսինքն դուք երթը եկելի հատվածն էիք ազատում, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Հաջորդ հարցը, ձեր կողմից կոնկրետ այդ ակցիայի շրջանակներում կարող եք մոտավորապես հայտնել, թե քանի հոգու նկատմամբ եք բերման ենթարկելու գործողություն իրականացրել, մոտավորապես երկուսի, եթե ճիշտ եմ հիշում, այսինքն առաջին օգնել եմ զուտ բերման ենթարկել, երկրորդը եղել է Լևոն Քոչյանը, որով մենք բարեկամներով բերման ենթարկել։ Շատ բարի, երբ որ դուք նշում եք, որ երթի մի մասը թեքվեց և դեպի ձեզ քայլեցին, ճիշտ հասկացա, այդ այդ ժամանակ կարող եք հայտնել կոնկրետ ովքեր էին այդ երթի մեջ, ում որ հիշում է, կանոն ազգանուններով ով կար։ Չնասած մենը կանոն ազգանուններով Լևոն Քոչարյանն, Ասատուրով Սերգեյը ու մնացածինը կանոն ազգանուններով չգիտեմ։ Այ որ շնորհակալություն, որ մոտիկացան ձեզ իրանք, այսինքն երթի շրջվեցին մոտիկացան ձեզ, այդ պահին դուք ծառայություն իրականացնում էիք։ Այո։ Իրանց դեպի ձեզ մոտիկանալը, որ մոտիկանալու ընթացքում որևէ հայհոյան կամ ինչ-որ արտահայտություններ բառային, ձայնային, ինչ է կանոն եւ այլն եւ այլն նմանատիպ արտահայտություններ կատարվել է։ Ճիշտ ասա, չեմ հիշում։ Ես ներողություն եմ պատճառ դատարան, հստակեցնեմ, իրանք ովքե, որովհետեւ խոսքը կոնկրետ նշած անձերի մասին, նշած անձ Ամելևոն Քոչարյանի եւ Ասատուրովի անունը, դրանից հետո ի՞նչ մասին է խոսքը գնում, իրանք ովքե։ Լևոն Քոչարյանը եւ Սերգեյը։ Ես կկոնկրետացնեմ, որ անձը չծանր։ Հաջորդ հարցը, հարգելի ուղով, ձեզ առհասարակ բերման ենթարկելու ժամանակ դիմադրություն, խոշնդոտ, այդ կոնկրետ այդ ժամանակ, երբ որ դուք նշեցիք, որ Լևոն Քոչարյանը և Սերգեյ Ասատուրովը մոտիկացան ձեզ, դուք այդ ժամանակ իրականացնում էիք ծառայություն, այդ ժամանակ ձեր գործողություններին միջամտություն եղավ Լևոն Քոչարյանի կամ Սերգեյ Ասատուրովի կողմից, թե ոչ։ Սենց ասեմ, փորձեցի սկզբից բերման ենթարկել Սերգեյ Ասատուրովին, չկարողացա, որտեղ հանգոնցով ինքն էր մեզ բրդում ու քաշում, մնացած ժողովուրդը իրան հետևից քաշում էր։ Պատվարժան դատարան, հայտարարության կարգով ըստեղության հանդես գամ, հարցատուժողի հարցակնության ժամանակ պաշտպանության կողմից քմծի ձայներ նկատվեցին, կողմից խնդրում եմ ձեզ, հնարավոր է դուք չեք նկատել, զգուշացնեք, որ նմանատիպ երևույթներ չկրկնվեն այլևս։
շնորհակալություն, եթե թույլ տաք շարունակեմ։ Արգենիկ ուժով այդ ժամանակ, երբ որ նշեցիք, որ բրդելու գործողությունը, այդ գործողությունները կոնկրետ ում կողմից են իրականացվում, կարող եք մասնավորեցնել հստակ, եթե ինչպիսի գործողություններ էին։ Ես սկզբից փորձեցինք դերում, ընդհանրապես Սերգեյ Ասատուրովին չստացվեց, հանգ ոնց որ մեզ բրդում էին, քաշքշում էին, շորեր։ Ո՞վ է բրդում։ Նույնը Սերգեյ Ասատուրովը, որի մեն։ Հետո քանի որ իրեն չկարողացան, արդեն փորձեցին Լևոն Քոչարյանին բեմային ընդարկել, մի պահանջով գետնին, փորձում ենք անել, ընթացքում երկու անգամ ոտքից հարվածեց իրան, այնպես մի կերպ էլի տարանք մեր գազելի ավտո մեքենան չկարողացանք այնտեղ նստածին մեջը շարունակած չստացվեց, դրանից հետո արդեն փորձեցին մեր մյուս ավտո մեքենայի մեջ իրեն նստացնել և բեմային ընդարկել։ Ըստ դուք միայն կարող էիք բեմային ընդարկել Լևոն Քոչարյանին, ըստ ձեզ։ Միայն այդ դժվար։ Առհասարակ, այս դեպքից վերանանք, ընդհանուր հարցը վերաբերվում է ընդհանրապես ոստիկանության ծառայողը, նաև դուք որպես ոստիկանության ծառայող, որպես պետության ներկայացուցիչ, երբ որ անձին որոշակի իրավախախտման, ենթադրյալ իրավախախտման համար ցանկանում է բերման ենթարկել, հաճախ են հանդիպում, որ այն անձուն, որ պետք է բերման ենթարկես, դիմադրությունը ցույց տալիս կամ հարվածը հասցնում կամ բրդումա կամ այլ կերպ ֆիզիկական ներգործությունը ցուցաբերում, որպեսզի չկարողանաք ձեր գործողությունը կատարել, հաճախ է ձեր պրոֆեսիոնալ ցույցերի ընթացքում պատոժան դառնան հարցընդհանրականներ եւ վերաբերում այլ անհասկանալի դեպքերին սույն գործի հանգամանքներ ընդհանրապես կապ չունեն, ընդհանուր հարցնա առողջությունը վերջում ստացվեց։ Շատ է այդպես ցույցերի ժամանակ է լինում, մնացած ընթացքում այդպես դեպ չի եղել։ Շատ բարի, իսկ կոնկրետ Սերգեյ Ասատուրովին և Լևոն Քոչարյանին, այսինքն սուն գործող ներադրյալներ, բերման ենթարկելու ժամանակ մոտավորապես քանի հոգով էիք իրականացնում այդ բերման ենթարկելու գործընթացը և ինչ պատճառով էիք այդքան հոգով իրականացնում։ Սերգեյ Ասատուրովին այդ օրը, ինչքան գիտեմ, բերման չէին ենթարկեց, Լևոն Քոչարյանին երևի մոտ մի 6-7%, եթե ճիշտ եմ հիշում։ Այսինքն, հիմա հարցս ուղիղ հնչեցնեմ, իր կողմից դիմադրություն ցույց տալը, ֆիզիկական ներգործության գործողություններ իրականացնելը, բրդելը, հարվածներ հասցնել, ներ ստիպել, որ 6% էի բերման ենթարկում, այսինքն հակառակ դեպքում, եթե օրինակ ինքը ենթարկվեր ոստիկանի օրինական պահանջին, կարիք կլիներ 6% բերման ենթարկում։ Ոչ, կարիք չէր լինի 6-7% էին բերման ենթարկում, որովհետև սկզբից իրան։ Հարցում ոթով է պատրաստվում, որտեղ ըստերության հարցը տրվում, թե որն է այդ պատճառը, որպես այդպիսի, որ 6% էիք բերման ենթարկում, այնուհետև ասում պատճառը հնարավոր է եղել քաշքշելը, հարվածելը, ֆիզիկական ներգործությունը, հարցը արդեն ես բնականաբար ի վիճ նաև պատասխանը որոշակի ենթարկում։ Հիմա թե պատճառը հայտնի, որն է եղել, որ 6% են բերման ենթարկելու, որից հետո հստակեցման հարցով փորձեն նաև հաջորդի հանգամանքը բարձրացնել։ Սա ակնհայտ է որտեղ հարցը։ Արգելում եմ ադրող հետ այսու ուղղակի հարցը կարճ ուղեք, եվ քիչ բավարարի հաջորդողը։ Որն է եղել պատճառը։ Պատճառը է եղել, որ սկզբից իրան ամենասած վիճի մասնակ իսերը քաշում էին, չէր ստացվում, դրա համար էլ մի 6-7% փորձեցին, նաև նրա համար, որովհետև Լևոն Քոչարյանը ֆիզիկապես պատրաստված էր, լիներ, դրա համար 7% փորձեցին, որ ավելի հեշտ ոնց որ բերման ենթարկեին։ Շատ բարի, այն մյուս հարցը, Լևոն Քոչարյանը Սերգեյ Ասատուրովի կողմից իրականացված ֆիզիկական ներգործության այդ հրել, բրդելու և այլ նետ գործողությունները, ինչպես դա նշեցիք, որ երկու անգամ ձեզ հարված է ասցվել, դրա արդյունքում դու ֆիզիկական ցավ զգացել ես։ Ֆիզիկական ցավ զգացել եմ, բայց այդքան հետագայում չէ, ինչ որ այդպես խնդիր չէ։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ ֆիզիկական ցավ զգացել եք, սակայն հետագայում անցել է ցավը։ Հա, շնորհակալություն ըստ էության
4-րդ հարցը։ Հարգելի ուժով, ըստ ձեզ, եթե երթը նկարագրեցիք, որ Ամիլյան փողոցից երթը ընթանում էր դեպի Սարյան փողոց, ճիշտ հասկացա։ Հա։ Ըստ ձեզ, կոնկրետ ձեր նշած անձանց կողմից երթին հակառակ ուղղվել եւ դեպի ձեզ գալը, ի՞նչ նպատակ էր հետապնդում։ Առարկություն ունեմ, պատասխան դրա։ Պատասխանը ենթադրում է ենթադրական պատասխան, իսկ ուժողի ներողություն ենթադրությունները այստեղ ոչ մեկից հետաքրքիր չի։ Դուժողը հարցակումը ՎԿ-ի դատավարական կարգավիճակում վերաբերող իրավահարաբերությունը։ ՎԿ-ն հայտնում է այն, ինչ նրան հայտնի է։ Այլ ոչ թե ՎԿ-ն եւ ծեր պարագայում դուժողը որպես այդ իրավահարաբերությունը իմաստ չպետք է այստեղ ամեն ենթադրությունը եւ ենթադրությունը գործի երկյալը որոշիչ նշանակություն չունի։ Խնդրում հարցահանել։ Պատվարժան դատարան դուրսեկտորը ըստեյության հայտարարության կարգով ցույց հարցը վերաբերելի է պատվարժան դատարան, այնքանով որ տեսեք, ունենք իրավիճակ, երբ որ անձին երթով շարժվում են մի ուղությամբ, եւ անձը ոստիկանության ծառայողը լրիվ ուրիշի նկատմամբ գործողություն է իրականացնում, ենթադրյալ վարչական իրավապահ, որի ընթացքում մի քանի անձին երթին հակառակ են ուղղվում եւ մոտիկանում են նշված ոստիկանության ծառայողին։ Հիմա հարց է հնչեցվում, որն է նպատակը, կարող է ուրիշ բան ատելի ունեցել, որը դատավորության մասնակիցներին հայտնի չէ։ Այսինքն կոնկրետ էստեղ նպատակը օբյեկտիվ կողմը կազմող գործողությունների նույնականացման տեսանկյունից խիստ կարևոր նշանակություն ունի, խնդրում եմ հարցը թողնել ըստ էության որպեսի պատասխանը։ Պատասխան դատան վերապահումն է դրսից դատախազի հարցի վերաբերյալ այն ունեցած նպատակը, որը ցանկանում է ստանալ պատասխանի տեսքով։ Հիմա փորձեց վերապահումը ներկայացնել հետևյալը, որ կարող է այն պատճառ կա, որի մասին հայտնի չի, հիմա ուզում է հայտնել։ Այդպես չձևակերպեց առաջնական դատախազը հարցը։ Ձեր կարծիքով ներողություն, ներողություն, ձեր կարծիքով ասես, որն է այդ պատճառը, որ հետ են շրջվել եկել են համապատասխան ոստիկանության աշխատակիցներն ու չի հարցնում։ Այ կարողա մի բան եղել է դրանով պայմանավորված են հետ վերադարձել ձեր մոտ։ Այլացումը այ ձեր կարծիքով ինչի են հետ եկել ձեր մոտ։ Սա ենթադրական պատասխանը ակնկալում, ու շատ տարբեր է, տարբեր է առաջի հնչեցրած հարցը եւ վերաբանում ներկայացած դրա վերաբերյալ պարզաբանումը։ Եթե զուտ օբյեկտիվ նայենք, հարցը կարա այո տենց հնչի, այ կարող է կամ մի բան մի պատճառ եղել է, որ դուք տեսել եք, որ Լևոն Քոչարյանը մյուսները գալիս են դեպի ձեր ուղղությամբ։ Սա այլ բան է, բայց թե ձեր կարծիքով ինչի են գալի ձեր ուղղությամբ, կարծում եմ, կարծիք ենթադրություն ամենայնպես ես ուժովս չեմ ցանկանում լսել, որովհետև սա առավոտան դատավարական չի։ Պատվարժան դատավարը ըստեյության խնդրեմ հաջորդ անգամ ըստեյության պաշտպանության կողմը շփորձի վերաձևակերպել իմ հարցերը։ Իմ հարցերը շատ հստակ են։ Եվ խնդրում եմ հստակ պատասխաններ առնելու շնորհակալություն եմ։ Չնայած այդ քիքեսից ֆրանսին հետ եկան դեպի մենզով, չգիտեմ չի փորել, ասում պատճառը որն է եղել, որ իրենք թեթվել եկել են արդեն դեպի մեր ուղությամբ։ Շատ բարի, հարցին պատասխանեցի։ Ըստ էության հաջորդ հարցը, որ նշված անձին թեթվեցին երթի հիմնական ուղությունից եւ մոտիկացան դեպի ձեր։ Եվ մոտիկացան դեպի ձեր։ Այդ ինչ հեռավորության վրա է ներկայացնիք մոտա, որ կարող եք նշել, այսինքն ինչքան մոտիկացան ձեր։ Դուք շատ մոտիկ եք, կոնկրետ հեռավորություն։ Մի մետր կամ այլ մի հեկտար չէի։ Մոտ շատ մոտիկ եք էլի, կոնկրետ հեռավորության չեմ ինչը, որ այդպես ասեմ։ Շատ մոտիկ եք։ Շնորհակալություն պատվարժան դատարան, ըստ էության ես փունում ես հարցեր ունեմ այլևս։ Հարգելի դուժող, ասեք, այ հատականիստի, հատականիստի ներկայացան սպասով, դուք ասացիք, որ ճանաչում եք Լևոն Քոչարյանին, հանդրագրեցիք եւ Սերգեյ Ասադովին մասնավորապես։ Ինչ հանգամանքներ ունեք ճանաչում, ինչպես է իրավիճակը ստեղծվել, որ ճանաչել եք եւ որ ժամանակից սկսեց։ Ցույցերի ընթացքում մեկ էլ ասեմ, որ Գերմանիա ընթացքում դե առ-30-ների ժամանակ այդպես ստերեց են ճանաչել։ Ինչ այդ չեք ճանաչել, այդ ժամանակ բանից։ Չէ, ցույցերից։ Հարգելի դուժող,
Ai cici araci, duc, versus cum, au zânăveții, cor, zgațele harvați, e vlaca mășeții, cor harvață, pe patrile, cor harvață, astfel, le vom făcea din comis. În primul an, din mare masă, în care ar cu cor din comerghere, le vom făcea în vor din comerghere, nici pe se harvață, e de vor, oameni, vor masine, cor harvați, față. Արդեն որ սկսեցինք բերման ենթարկել, մի պահ Տերուն Քոչարյանը ընկավ գետին, այդ ժամանակ փորձում ենք իրան բարձրացնել վերև բերման ենթարկել, այդ ընթացքում ձախ ոտքից այս ծնկի հատվածում երկու անգամ հարվածել է ոտքով։ Ինչի արդյունքում Քոչարյանը հայտնվեց գետին։ Եվ այդ քաշ շուկի շուրջ ընթացքում էլի Este cu adevărat data, în altă, ca mine,
մեղադրանքի կողմը հարցադրում է միգուցե բարեն բառը հնչեց, ընդհանրապես վերութանգնելով ոչ թե կոնկրետացնելով, այլ ձևը, որպեսզի կարողանա դժողը հստակ հայտի ընտրի դրանից որևէ մեկ, այսինքն այն չնի դժողի համար հուշող հարցի պատվաժան դատարան։ Միատել առաջ։ Առավել քան պատվաժան դատարան, եթե խոսում ենք ցինիզմի կամ ընդհանրապես, ես կարծում եմ դա բացարձակ պաշտպանական կողմի մարտավարություններից կամ չգիտեմ որոշ գործողություններից մեկը կլինի, որտեղ ակնհայտ է, որ երկու անգամ մենք արձագանքեցին, ընդհանրապես օրինակ որ Սերգեյ Ասատուրովը մեր հարցադրումների կամ դժողի պատասխանների վրա քրտից արել։ Այսինքն նույնիսկ կարծում եմ այս հենց այս համադրության հետ կապված մեզ մեղադրել մի բանի մեջ, որ մենք բացարձակապես այս դիտավորություն չունենք, ու առավել ևս այդ ձևով եւ այդ տեսքով պատժանատան նորից եմ կրկնում կողմի համար, որ պարոն Վարդպետյանը առավել քան հստակ լինի, բացարձակ ոչ ես, ոչ ինքն գործընկերը, որևէ նպատակ չունեն, որևէ ձևով ինչ որ մի ցույցի կամ մի գործողություն հասել ասել։ Երկու կողմի ստանդարտուված ընդունում առարկությունը վերաձևակերպել է։ Խնդրում եմ հստակեցնել կոնկրետ ցույցից ձեր նշանակած կողմից Լևոն Քոչարյանի եւ Սերգեյ Ասատուրովի կողմից ինչ դիրքով են վերջիններս մոտիկացել ձեզ կամ ինչ ձևով։ Այս մոտիկացել են իրար ձեռքերով, ասենց իրար մտած, շփտա կազմած, դերեկել են դեպի մեզ մեր կողմեր վրա։ Այդ այդ շղթայի մեջ մոտավորապես քանի հոգի կա, քանի հոգով էին ձեր ասած ձևով հետ է։ 10 երևի կամ կարող մի քիչ ավել, ինքը չեմ հիշում։ 10 երևով ձեր հիշելով։ Շատ բարի, իսկ շղթա կազմելու նպատակը որն է առհասարակ, ինչի համար է շղթա կազմած ձեր կյանքը։ Նրանք շղթա կազմը ես, որ ավելի դժվար կարողանում բերման ենթարկել կամ չկարողանում կամ չգիտեմ դան մեզի բրսեն օրինակ։ Իսկ այ կնշեք, խնդրում եմ նշեցիք, որ մոտավորապես 6-7% է բերման ենթարկել, այ կարող է հիշեք ոստիկանության որ ծառայողներն էին կոնկրետ անուններով, ովքեր էին նրանք բերման ենթարկելու գործընթացին անմիջական մասնակցել, որը դեր է եղել, ովքեր են ճիշտ ասած ազնումներով իմ աշխում ինչ մեկ բոլորին ոչ մեկին ու հիշում եք ասել եք քանի արքան չի որ բոլորի անունները տակ մոտավորապես ու մեկ հիշում Սմբատյան Վահագ թե ազնումը ճիշտ եմ հիշում անուններով կարող եք մենակ Վահագ Արտուր Դավիթ իսկ այ ավելի հստակեցնեմ, երբ որ դուք սկսեցի բերման ենթարկելու գործընթացը, այդ ժամանակ բացի հարվածելը ֆիզիկական ներգործության այլ եղանակով ձեր այլ գործողություններ կատարվել են, թե ոչ։ Կոնկրետ ձեր հանդեպ, ինչպես նաև մնացած ոստիկանության ծառայողների հանդեպ։ Կոնկրետ որ այդ վեզիոթոկով բերման են ենթարկում, տենց քաշ շարժվել որ չկարողանեն էլի ավելի մեծ դժվարության կարողանեն վերման ենթարկել այդ ձերի բաները էլի խնդրում եմ մի փոքր նկարագրեք այն որ ասում եք այդ ձերի բաներ մոտավոր այսինքն ինչ է խնդրում եմ նկարագրեք էլի ի՞նչ բնույթի գործողություններ կարող եք դարձ ցուցադրել եթե այն որ Լևոն Քոչյանի փորձում ենք վերման ենթարկել մեզի քաշում էլի այսինքն դեպի հակառակը որ չկարողանեն վերման ենթարկել այդ շորերից այդս է էլի փաթում իսկով է քաշում Քոչյանը Լևոնն է հասկանալի է իսկ այդ քաշելու նպատակը որ ասում եք քաշում է ձերքից նպատակը նշեցի որ չկարողանա վերման ենթարկել որ չկարողանա վերման ենթարկել կամ ավելի դժվար կարողանա վերման ենթարկել կամ ինչ գիտեմ այս փուլում հարցերն են պատվաճան դիտի դուժով այդ ու նկարագրեցիք իմ հարցերին որ ընկած ժամանակ է ընկած ժամանակ է Լևոն Քոչյանը ձեզ հարված այնուհետև այդ հարվածը երբ որ զգացել եք ձեր նկարագրեցիք դարանը որ զգացել եք ֆիզիկական ցած որ դրսով արդեն ժամանակ եք հասում արծել եք զգացնել չի տվել նրանց հետո ինչ գործողություններ եք ու կարող
փորձեցինք համ գետնի, որ ընկած այդ արսասնեին ու բերման էին թատին։ Կանի ուգով է կետ լավ։ Ելի երեմի մի յոտ կամ ուտ այդ արգելի։ Արգելի ուժով, այն միջև ձեր, միջև ձեզ մոտենալը, իտ հիվսանին այն մերադրանքի կողոցեցուր ոնց հասկացած դուք իջ եկել եք եւ Ամիրյան փողոցում։ Չէ, ինչ է, ոնց նկարագրեցիք։ Հա, Ամիրյան աշխատ, Ամիրյան փողոց ավելի։ Դուք կամ ձեր գործընկերներ։ Նկատել եք անձանց դերման ենթարկել են թե ոչ։ Այլ անձանց, ոչ մի ցույցի մասնակիցների կամ ոչ ցույցի մասնակիցների, այլ հարագից հարցից ձեր փողոցանց գործողությունը իրականացնել են թե ոչ։ Շատ իրականացվել են, ինչքան գիտեմ, որ Լևոն Քոչյանի Բերմանին ենթարկել, դրանից հետո էլ մարդկանց տեղից Բերմանին ենթարկել։ Այսինքն միջև ձեզ, միջև Լևոն Քոչյանին Բերմանին ենթարկել, կամ միջև Լևոն Քոչյանը ձեր կողմից մտնելը, եղել են գործողություններ Բերմանին ենթարկել։ Դուք արդյոք արդյունքը ճանաչեք։ Դուք ինքը կարող եք դուրս եկել դարիչի ցանջատակը, ռուսը դուրս եկել ցանջատակը։ Հատարանը արձանագրի, ուշացած ճիշտ արձանագրեց, որ դուք միջև հետել են ձեր գործընկերները Բերմանին ենթարկել եւ դրանից միջև մոտիկանալը խոսում վերաբերում եք։ Միջև մոտիկանալը ինչքան գիտեմ Բերմանին ենթարկելուց հետո էլ եթե մնացած էլի որ Բերմանին ենթարկել եք։ Դուք արգելի ուժով անմիջապես մասնակցություն եք ունեցել Լևոն Քոչյանի Բերմանին ենթարկելու գործողության, թե նաև ձեզի Ասատուրը։ Սկզբից փորձել են մնացած ծառայողները Բերմանին ենթարկել ձեզի Ասատուրովին չի ստացվել, հետո ի՞նչ առումով չի ստացվել, այ այդ մասը։ Դե որ փորձում ենք, հա, իրեն քաշել, որ Բերմանին ենթարկել, ինքն էլ էլի մեզ վրդում դիմադրում էր ու մնացած մասնակիցները իրան հետևից քաշում էին։ Որ չբրդեր ու դիմադրություն ցույց չտար, Բերմանը ենթարկեիք։ Այո։ Հասկանալի է։ Իսկ այն գործընկերոջս հարցին պատասխանեցի, որ այլ անձինք են եղել, որ Բերմանը ենթարկել է նույն ակցիայի ժամանակ, մոտավոր քանի հոգի ընդհանուր ամբողջ ծառայողների կողմից կոնկրետ ակցիա ճիշտ ասած չեմ կարող։ Շատ բարի, իսկ կոնկրետ այդ ժամանակ, որ նշում եք, որ այլ անձանց եղած Բերմանը ենթարկել, այդ դիմադրության, հարվածի, ֆիզիկական ներգործության այլ ձևերի դեպքեր եղել են, թե սա միակն է, այսպես ասած։ Ինչքան գիտեմ, սա միակն է, եթե ճիշտ եմ հիշում։ Շատ բարի, հաջորդ հարցը, իսկ լավ, վերջապես Լևոն Քոչարյանին հաջողվեց Բերմանի ենթարկել։ Հա, հաջողվեց։ Իսկ այդ Բերմանի ենթարկելուց հետո, երբ որ արդեն Բերմանի ենթարկեցիք, խնդրում եմ մի փոքր մանրամասնել, դրանից հետո ինչ գործողություններ եք կատարել։ Դրանից հետո մեր մի ավտոմեքենա չկարողացան նստացնել, մյուս ավտոմեքենա բոքսեցին նստացնել, ստացվեց, որից հետո ես նստել եմ ավտոմեքենայի առաջը, այդ ընթացքում է ավտոյի հետևում, չգիտեմ, Լևոն Քոչյանը խիստ սկսեց ինչ-որ կտրուկ շարժումներ անել, հայանքներ հնչեցնել, ավտոմեքենայի մեջ էլ երկու անգամ հարված եմ ստացել ուսից, հետևի կոմին, ոտքով, որից հետո ասել եմ, որ ինքն իրեն հանգիստ պահի ու այդ ինչ-որ մի բան ինքը չի արել, արդեն շարժվել եմ դեպի ոստիկանության բաժին։ Այդ դրանից հետո, գաղապարի մշակելուց հետո, հա, երբ որ հասել են ոստիկանության բաժին, արդեն ինչ հանգիստ էր Լևոն Քոչյանը իրան հանգիստապահին ինչ-որ Չէ, խոսքը վերաբերվում է, այդ պարզ է, հասկանալի է, դատանը արձանագրել։ Բերման ենթարկելուց հետո ինչ զեկուցակի դրվել է ձեր կողմից, չի գրվել, ինչ բովանդակության և այլն, հարցը դրան է վերաբերվում, էլի հստակեցնում։ Զեկուցակիրը տպվել է, այսինքն ձերքով չեմ տպվել զեկուցակիրը, այսինքն դուք եք որպես զեկուցակիր ներկայացնող կողմ հանդիսացել, ճիշտ եմ ասում։ Հա։ Դուք եք ստորագրել։ Այո, ես եմ ստորագրել։ Կարդացել եք զեկուցակիրը։ Այո։
բովանդակությունը զեկուցագրի ընդունել է, որևէ, այսպես ասած, անհամաձայնություն է զեկուցագրի, որը որ դուք ստորագրել եք, դրա հետ կապված ունեցել է։ Չէ, չեմ ունեցել։ Շատ բարի, Վանգելի դուժո։ Դուք նախաշխատության ընթացքում հարցը քննել։ Այո։ Քանի Ինչ ասել եք իրականում։ Այո։ Պատմության դատարան կարող են մեղադրան կիկողմի հարցերը ստեղության Լևոն Քոչյանը սկսի, հետո պաշտպանները, հետո ասատուրակի պաշտպանը պատմության դատարան և ասատուրակ։ Դեպքի օրը ինչպես արդյունքի ու հետո Ամիրյան փողոցը փակել է իրաքի մասնակիցները դրա համար։ Իսկ դուք որ հասարակորդը որ մասնակիցները։ Կոնկրետ չեմ հիշում, բայց իջել որտեղ որ իջել եմ, ոտի կացել եմ Ամիրյան փողոցը։ Մինչև Մաշտոցացնել նա, որովհետև դուք եկել եք կարծեմ հրապարակից, չէ՞, հարթության հրապարակից։ Չէ, ես մոտավոր իջել եմ Մաշտոց Ամիրյան այդ հատվածին։ Մաշտոցը անցել եք, թե չեք անցել։ Մեջտեղում։ Մեջտեղում։ Մեջտեղում եմ իջել, մոտի կացել եմ Ամիրյան փողոց։ Դուք որ եկել եք Լեռնից, նկատել եք, որ Հաշմիրոկը բաց է, իհարկե, խոսքը Մաշտոցան դուք։ Չէ, ես հետևի է ավտոմեքենայի մեջ եմ եղել ասած ու դեմը չեք կարա տենել։ Չէ, չէ, չէ։ Հասկացա։ Այսինքն դուք որ եկաք հասա, կապեն հակացները Խաշմերուկը անցած են, ճիշտ եմ հասկանում, դեպի Սարյան։ Հա, անցած են։ Իսկ մինչև ինձ բերման ենթարկելու, ուշի բերման ենթարկելու, ճիշտ եմ։ Ահա։ Նախորդ հարցերից դա հասկացա։ Այդ ձեր զրուցակում դրածա, որ Վարդան և Սուրենի հետ օրինական պահանջ եք ներկայացրել, ասեք, երբ եք ներկայացրել, ինչպես։ Անձամբ ես չեմ ներկայացրել, բայց այլ ծառայողներ ինչ են գիտեն ներկայացրել են։ Օրինակ, դուք լսել եք նման պահանջը։ Բարձրախոսով շուտ հայտարարեցին, լսել եմ օրինական պահանջի հետ կապված, բայց կոնկրետ որ ժամին ներկայացրել են, այնպես չեմ հիշում։ Դուք լսել եք կնվեր։ Այսքան այն ինչ զեկուցագրում գրված է եղել, որ հենց դուք եք տվել այդ պահանջը, դա իրականությունը չի ապացուցում։ Զեկուցագրի մեջ իշխան իշխան գրված է, որ ոստիկանների կողմից հնչեցվել է օրինական պահանջ, ոչ թե ես եմ հնչեցրել։ Մոտենալով վերջիններիս, օրինական պահանջ ներկայացրեցինք ազատել ճանապարհի երթևեկտերի հատվածը, ինչից հետո բողոքի ակցիայի մասնակիցներից Լևոն Քոչարյանը չի ընդարկելու մեր օրինական պահանջին, սկսեց դիմավորել հարցերը ու կնոցացած։ Հիմա եք խոսում թե ժամը առաջում եմ պատասխանել։ Ինչո՞ւ մենք էլ սկսած ենք պատասխանել քաղցի։ Դա վերաձևակերպեմ հարցը։ Ես առարկություն պետք է ներկայացնեմ դատավարական կարգավորություն։ Խնդրում եմ հետևել դատավարական կարգը։ Պատասխան դատարան նախ եւ առաջ թե ով է ստում, դա նաեւ պետք է պարզաբանման եւ ով է խերաթուրում ներկայացված զեկուցակին։ Զեկուցակին մեջ ասում են ներկայացրեցիք։ Եվ բնականաբար դրա մեջ կարող է ներառվել ինչպես դուժողը, այնպես էլ հարցիկ, ովքեր ՏԵՊ-ի դրությամբ իրականացրել են գործողությունը։ Հետևաբար պատմական դատարան խնդրում եմ հարցը հանել, կամ հնարավորություն տա, որպեսզի այլ ձևակերպումը հարցը հնչի, որովհետև ակնհայտ է, որ հարցադրման եւ զեկուցակի մեջ ակնհայտ անհամապատասխանություն կա համապատասխանության հետ կապված պատասխան։ Կվերաձևակերպեմ հարցը։
Vă rog,
Sunt gurții, pasta
անդադար կարող ենք առարկության վերաբերյալ առարկենք, պատասխանենք, առարկենք, խնդրում եմ դարձրել։ Հնարավորություն տվեք յուրաքանչյուրին, յուրաքանչյուր կողմ մեկ անգամ ելույթ ունենալու։ Դուք պատկերացնում եք, ավելի քան առարկություններ ենք մենք պատրաստ ներկայացնել։ Եվ ինչքան հարցակումներ, ինչպես է հիմա դուք կրկնում։ Ձեզ ձգեմ այդ իրավունքից մենք ողեմ։ Պատասխան դարձրել։ Ոչ, մենք յուրաքանչյուր կողմս մեկ անգամ, այսինքն ոչ թե ես ասեմ, այլ մի խոսքի վերաբերյալ պարոն Ալեքսանյանն ասի, հետո պարոն Դանելյանն ասի, հետո պարոն Քոչուբայանն ասի։ Այդպես էլ արվում է։ Այդպես էլ արվում է եւ այդպես էլ արվում է։ Այս ամենը արդյունավետ չի։ Այդպես էլ արվում է։ Այստեղ Բավարտատախազը հարցնում էր գնացի իր զեկուցակից գրեցի, դու գրեցիր, թելադրեցիր, հարցա վերաբերելի է։ Հիմա ասեմ, մենք էլ մեր պաշտպանական մարտավարության մասը, արդյոք այս մարտը օրինական է եղել իր գործողություններով։ Սրա վերաբերյալ է քրեական ցորս կա, սրա ուժողը չէ։ Այդ դեպքի վերաբերյալ քրեական բարույթ ակնկալում պատվաշան դատան։ Հիմա սա շատ չափազանց էական է, արդյոք օրինակ ուժողի գործողությունները եղել են օրինական, թե ոչ, հարցը սրան է վերաբերում։ Կխնդրեմ մի փոքր բովանդակային մնանք եւ հարցը կարող է կողմերին դուր գալ, թե ոչ, բայց ակնհայտորեն մեղադրանքի ծավալից է։ Շնորհակալ։ Այդ թվում վարիթի ընթացքում էլ էս հարցը կարող է քննարկել, քանի որ սա իրավական բանակի հարցը, մենք էստեղ դժուղ են դերեկները չեն ստուգում, հետևաբար հարցը Եթե ցույցը եթե խաղա, պարտավոր է, բայց եթե ցույցը խաղա չի։ Իսկ այդ ցույցը խաղա է, թե ոչ։ Ուտը թե ցույցը խաղա չի։ Ինչ է ձեր ասնել այդտեղ։ Ինչ է մեր ասնելը, ես ինչ իմ անում ցույցը խաղա է, թե չէ։ Բայց ինչպես եք ասում խաղա չի։ Ահա ասելուց հետո։ Չէ, ինչով ասնել, չէ՞ ենթադրվում որ ասելուց հետո։ Ինչեր ասել ես ինչ մի անց ուից խաղա թե չէ։ Ես ասել հողոցը, հողոցը փագա։ Ժորժ ջան, մեկ բարքան, ուրեմն ես եւ պաշտոնական եւ մեղադրանքի կողմ։ Եվս մեկ անգամ ոչ եմ անում։ Երբ որ օրը մեկը դատարան մասնակիցներից հարցը ու ժողովի մի միջամտեք, մի խանգարեք։ Դուժողը չի կարողանում կողմնորոշվել, պատասխանել։ Լարվում է։ Պետ չի լարվածություն ստեղծել։ Թույլ տվեք, որպեսզի դուժողը վերիշի պատասխանես ամենին։ Այ ասում ենք խաղաղ չէ։ Մեկ, ինչով խաղաղ չէ, եւ երկրորդ, իմ հարցը վերաբերում է ինչեր ձեր, ինչեր մեր ու ձեր իրար հանդիպելը։ Դե նոր ձեր հարցին արդեն պատասխանեցի երկու անգամ, ինչ երրորդ անգամը պատասխանեմ։ Ուրեմն ինչքան հարցնում եմ, այդքան պետքա պատասխանեմ, որտեղ կարող եք ու չէ, իմ հարցը չէ պատասխանել, դա համար ժողովի հասկանալ է ձեզ։ Պատասխանել եք։ Կարճ կոնկրետ։ Ինչո՞վ խաղաղ չես ցույցը։ Նրանով խաղաղ չէ, որովհետև երբ որ իջանք Ամիրյան փողոց, ցույցի մասն էլ բոլորը մտան իրար ձեռքերով, շղթա կազմեցին, եկան դեպի մեր վրա։ Այդ ձեր իշնելուց, ու այդ ձեր նկարագրած այդ ձեր մտնելը, ինչքան ժամանակ անցավ։ Եթե նորից կերկնի դարձը։ Մինչև ձեր հասնելը, մեքենայից իջնելը, որ ասում եք, ու հետո այ այն դրվագը, որ թեֆտեր մտնել եք նկարագրել, ինչքան ժամանակ է, ինչ միջակայքի մասին խոսքը։ Չի նշում կոնկրետ քնս միջակայքը։ 5 րոպե, 10 րոպե, 20 րոպե։ Չէ, քիչ։ 5 րոպեից քիչ։ Երևի չեմ նշում կոնկրետ։ 5 րոպեից քիչ ժամանակ է եղել։ Ենթադրվում է, որ օրինական պահանջը մինչև չէ պետք անցնել, մինչև ձեր գործողությունները անելը։ Դուք մինչև
մինչև մեր այդ ձեզ մոտենալը, ինչ որ մեկին արդեն բերման ենթարկել է։ Հանրապետական առաջնորդ ուղղեմ ու հարցը, որովհետև ես հարցադրում եմ վարել, անձամբ թե արդյոք մինչև Լևոն Քոչարյանի հաստատման օրինակը գործողություն եք առաջարկել, թե ոչ, այո, առաջնորդությամբ վերաբերել պատվարժան դատարանը։ Վերադրում առնել հենց այդ հարցը ինչ է ծրելը առաջինը։ Պատվարժան դատարան, կներեք, մեկ պարզաբան, Լևոն Քոչարյանը հարցնում է ժամանակային միջակայքի այդ պայմաններում մարդու բերման ենթարկել եք, թե ոչ, իսկ հանրային մեղադրողը առհասարակ հարցնում է մինչև Լևոն Քոչարյանի մոտենալը, բերման ենթարկել եք, թե ոչ, ինչն է իմաստը, բացահայտեմ, դա ուղղակի կստացվի մեր դժողին հնարավորություն ենք տալու պատասխանելու, չեմ կարծում ճիշտ ալավիք բացահայտելը, բայց պատվարժան դատարան ժամանակային այդ այս հատվածի հետ կապված է հարցնում, այսինքն ստացվում է հստակես, թե որ հատվածի մասին է խոսքը։ Ավելի պարզ ասեմ։ Հա, ավելի պարզ ասեմ։ Ես էլ խոսե գնում եմ նրա մասին, որտեղ դուժով ասում եմ, որ երթը խաղաղ չի եղել։ Դրա համար նկատի ունենալով օրինական պահանջի կոնտեքստում, որ այդ դեպքում կարող է նաև չլինի այդ պահանջը։ Խոսքը սրա մասին։ Դրա համար ես ուզում եմ հասկանալ, երբ անց խաղաղ չէ, որից ստացա պատասխան, որ խաղաղ չէ մեր այդ մոտենալու ժամանակի Որ ոստիկանությունից մեկը օրինական պահանջ ներկայացրել, փոքրամիտ ժամկետ տվել, դրանից հետո էլ չի կատարվել ու ձերբակալման է ենթարկվել։ Ու խոսքը գնում է մինչև 5 րոպե ժամանակահատված հենա Հրաչի Խաչատրյանի Լևոն Քոչյանին մոտենալու մասին։ Տեսանյութը զննել ենք պատվարժան դատարան, սա շատ կարևոր հանգամանք։ Այսինքն Հրաչիկը Խաչատրյան ոստիկաններով եկել է, մինչև 5 րոպե տևելա, որ տեսնեն Լևոն Քոչյանին, բայց ստացվում է մինչև այդ արդեն օրինական պահանջը ներկայացրել, ողջամ ժամկետ են տվել, դա չի պահպանվել ու մեր Հրաչիկը Խաչատրյան վարչական ձերբակալման է ենթարկվել։ Սրա մասին են այս հարցում Ես որը եթե իջել են, էլի մարդկանց, ոնց որ պարոն դատախազները ասվում, պատասխանում հիմա, որ իջել են, էլի ճանապարհի վրա մարդիկ են այնպես, որ դուրս են գալի ճանապարհից, մի հոգի հիշում են, որ օգնել են, նստացրել են, հաղթում եք ելը։ Այսքան ճիշտ եմ հասկանում, որ մինչև այն արդեն օրինական։ Ավարտեցիք պատասխանը։ Հա, ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր այդ նկարագրած դեպքը նկարագրեցի, մինչև այդ պիտի օրինական պահանջ հնչած արդեն լիներ։ Ուժանկետ, ողջամիտ ժամկետ դրվածում էր։ Մենք հենց եկի ավտոներով կանգնել ենք, ինչ որ գիտեմ, օրինական պահանջը ներկայացվել, այսինքն դեպքի բոլորը, որ լսեն։ Ես անձը դուժողը պատասխանել եմ, հիմա քանի ձևի էդ հարցը վերաձևակերպ են, իր լսելու վերաբերի հարցին պատասխանել չէ, խնդրում եմ չկրկնել հարցը։ Հարցան դաշարանցները կողմ վերապահումը հետ է։ Ես նույնիս մի քանական նշել եմ, դուժող ասում է իշկան գիտեմ հնչելը, չի ասում լսելը։ Հիմա երես մեկ անգամ պատասխանեց, որ իշկան գիտեմ հնչելը։ Քոչարյան Լևոնի հարցը հետևել է, դու անձամբ լսել ես, թե ոչ, իմանալ է այլ բան է, լսել է այլ բան է, իսկ ասում հարցը շփվել է։ Պատմական դատական որ արձանագրվել է եւ կարող է գրիթը հետ տալ եւ լսել բոլոր դատավորության մասնակիցները, անձը դրան պատասխանել է ուղիղ, որ չի կարող նշել որ ժամին է հնչեցվել եւ որ րոպեին, բայց որ հնչեցնելը լսել է, այդ դրա վերաբերյալ պատասխան ծառվել է։ Ուրեմն այդ դեպքում եկեք նայեք, որտեղ ես դες ոն չեմ լսել, որի կասի ես լսել եմ, հակառակն էր ասում մարդը։ Մեկ վարկյան լրացում։ Հիմա հուշում է, ասում է ասած ասած ասա։ Դες չէ՞ լավ էլի պատրաստ դա։ Լրացում։ Լրացում։
պատասխանը կարծեմ, առողջությունը հանումա, լսում կարծ պատասխանը։ Հորից ասեմ, լսել են որ բարձ, լսել են որ բարձ։ Որձեք վերջնական, հստակ, հարցին հստակ պատասխանել, անարկում ես քիչ հարցեր, որ իսի առաջանա։ Դուք հարցերին սենց կես-կես, կիսատ-կիսատ եք պատասխանել։ Լսել են որ հենչ էլ է, բայց կոնկրետ չեն կարող հիշեն, տեսանյութերի կարող էլ կարող չեն նկարել կամ չգիտեմ ինչ են արել, որ տեսանյութերի մեջ չի լսում, բայց լսել են որ բարձրացավ օրինական պահանջ, հենչ պահանջ։ Դա ի՞նչ կա դժվար չէ լսելու, որ բարձր պաշտպան։ Եվս մեկ անգամ կրկնեք, լսեցիք մյուս պաշտպանները, թե չէ։ Այսքան լսեցիք։ Իդեք ինչ, այսպես ասեք, կարճ ավելի կարճ կողմեր ասեք, որտև երկար սենց բան կարճ կողմեր։ Լսել են։ Օրինակով լսել, այսրա մաստեղ ոսքը։ Ուն կողմիցեր են չես նաև չես այդ արձը չեն է, ուն կողմիցեր չես բացա։ Դա չէ չեն ինք ասել, ուն կողմիցեր են ոսիկաններ եմ, արդե կողմետում սեր չեն իչում, որ ասել։ Պաշտպան Վարդպանյան, դուք համատեղ ոսում եք, դուք չեն ասկորպիսի, ուժողը իր ասաց վարաշտական Արդյոժեն դատարան, որից ասեմ լսել են, բայց է կոնկրետ որ ժամի, որ ռոպերին երել, որ ասմ են տեսանյութի միջը չի երելով, չի են, կարող այդ պահը չեն նկարը, կամ ժողովրդի ձայնը գողդորոսը բարձրեղ են, բարձրացի ձայնը չի լսել օրին այդ տեսանյութի մեջ։ Կոնկրետ այդ պահին դուք բեմանի ընթարկեց գործողությունը մեկ։ Պետք պահին երբ դուք մոտեցել եք, արդեն սկսել ենք, որ բեմանի ընթարկեց։ Այսքը մինչև հետ չէիք, մինչև հետ էլի բեման օգնել եմ ուղղակի, բայց այդ պահին կոնկրետ գործողությունը մեկ։ Այդ պահին կանգնած ենք, երբ որ դուք արդեն մոտեցաք։ Իսկ դուք բարձր լացող ծույցին մասնացող աղջիկա ձենք լսել է։ Չեմ լսել։ Չեմ լսել։ Չեք լսել բարձր։ Իսկ եկ իշում դուք չեք լսել։ Իսկ առհասարակ, օրինակ դուք մեծ փորձ ունեք մարդկանց բեմային ընթարկելու, երբ ոստիկան է, առհասարակ լացող աղջիկներ շատ են լինում ծույցերի ժամանակ։ Չեմ հիշում։ Բոլորին ուշադրություն չեն դարձնելու օվալացնում բամով չերացնում։ Իսկ եթե լսած լինեիք, օրինակ փորձեք հասկանալ, ինչ ա եղել քաղաքացու հետ, մի գուցե ինչ-որ խնդիր ունի ու ցանկ արի կանալ։ Եթե ես լսած եմ, կարող եմ փորձել իմ ամեն ինչ ընդգրել։ Ես չեմ լսել։ Չեմ լսել։ Իսկ ձեր այդ բազմամյա բերմանի քաղաքացու փորձեր են հասնում, պատահելա որ փոխից ուրիշ քաղաքացիներ հետաքրքրվել են, թե ինչու եք նման բանանում, ինչ-որ դեպքերում նույնիսկ պատկողվել են։ Եղել է։ Իսկ երբ որ դա լինում ա, դուք դա համարում եք ձեզ խոչընդոտել, ձեր գործունեությանը խոչընդոտել, երբ որ մարդ գալիս է հետաքրքրվում, այս ինչ է կանում, ինչ է կանում, դա համարում եք ձեր գործունեությանը խոչընդոտել։ Եթե դա այդպես մենակ ասեմ, դիտի այդքան է դա խոչընդոտել չի։ Եթե միայն խոսքով ա։ Իսկ այսինքն այդ դեպքում ինչ-որ հաղորդում չէիք տալ, այդ կապված ինչ-որ զեկուցարկեր կլիներ, թե չէ լինի։
Ում հետ կապված։ Եթե այդպես կողքից մարդ գա, վրտովի ձեր բերման ենթարկվելու ժամանակ, փորձի հասկանալ, ինչ է կանոն, ինչ է։ Հիմնական որ այտենց մարդիկ մոտենում ու այտենց բան են ասում, մենք իրենց ասում ենք, որ լսի հեռու գնան ու չխանգարեն, արջունի խոսալով լինի, քաշիլով լինի, կամ չի իրեն ինչով լինի։ Իսկ այդ օրը նման բան ասել եք մեծ օրը։ Ձեզ։ Չէ։ Դուք դիտել եք սյունքայական գործում արտատեսանքը։ Այդպես բոլորը չէ։ Դատարանում էլ զնվեց, չէ՞, տեսանք։ Դատարանում տեսնում եմ։ Ծանը ներկայացնի, ինչպես էիք ձեր գործողությունները որոշում կոնկրետ այդ պահին այդ հանգամանքը։ Այսինքն ոնց գործողություն։ Հարցը չէ։ Օրինակ, եթե ձեր վերադասը պարզապես ասում է, եթե ձեր վերադասը օրինակ պարզապես ասում է Արեք Սրան, որոնք են իմ այդ այդ ձեր գործողությունները, քանի որ դուք նաև պաշտպանված եք ռուսական մասին օրենքով։ Եմ վերադասի ասած, այն նաև ժառանգություն ունի։ Հարցը պարզ, ասած, հասկանում եք, պարզ է։ Հարցը ձեզ պարզ է։ Մստակ եք, ավելի պարզ է։ Բավարժան դատարան, ես որքան հասկացա, տեսանյութը, որը դատախազները ներկայացրել էին, որը մենք զննել էինք նիստի ընթացքում, այնտեղ տեսարանը երևում, որտեղ հավանաբար վերադասի երևի թե Արթուր Ղազարյանի մասին է խոսքը, որովհետև այնտեղ երբ քայլելով մոտենում են, մինչև երկու կողմի իրար մոտիկանալը, այն տեսանյութը դատախազների ներկայացրած։ Երբ քայլելով գալիս են, ամենասկիզբն այն է, որ այն նկարագրեց մաշտոցի մեջտեղում իջնում են, ես հղումը տալիս եմ դատարանում զննված տեսանյութ։ Քայլելով սկսում են մոտենալ, Արթուրը Ղազարյան առաջինն է քայլում, եւ օրինակ պատտվում է մի քաղաքացու, ասում է Տարեք Սրան։ Բառացի կա այդ ձայնն էլ էլի լսվում։ Վերջինը Խաչատրյան իր հետևը քայլող մարդկանցից։ Հավանաբար հարցադրումը նրան ուղված։ Հիմա եթե օրինակ վերադասը ու կարելի ասել ուսադիրով ավելի բարձր կոչում ունի։ Այդ պահին քայլելուց եկել են ոստիկանները, նրանք ցույց են տալիս։ Ասում է Տարեք Սրան։ Ո՞րն է Վերջին Խաչատրյանի գործողությունը այդ ժամանակ։ Հիմա կարող է Տարեք Սրան ինքը ասում է ոստիկաններին, թե ասում է, չգիտեմ, օրինակ այլ քաղաքացիներին։ Օրինակ այլ քաղաքացիներ մեկան քաղաքացու պետք է տամեն։ Թե ասում է ոստիկաններին։ Ու հիմա այդ ժամանակ ի՞նչ անում ոստիկան։ Դիցուկ Վերջին Խաչատրյանը մտել է։ Հիմա կարող շարունակեմ։ Վերջին Խաչատրյանը արձագանքում է դրա։ Վերաբերելիությունն էլ նա, որեմ որ հարցը տվելա մեր հարգարժան գործընկեր դատախազը։ Բա մինչև այդ մարդու ձերբակալման ենթարկել ես, այն դեպքին ա վերաբերում։ Արդյոք Ղազարյանը ասա Տարեք Սրան։ Այդ կները կարտադրության սահմանը բոլոր մեր հայրենակիցներից են ներողություն խնդրում, որտեղ որևէ մեր հայրենակցի հետ այդպես չի կարելի խոսել։ Ուրեմն դեպքում այս այդ ոստիկանը այդպես ա խոսում։ Ու դրանից հետո փառում են անձին։ Պանն ազգանունը չի գիտեն։ Իրեն դրան էլ հաջորդում ա լացը։ Ուղղակի սխալ ասենց շատ բարձրանալը դա հարցերն են տալիս, այնտենց դժողի համար շատ բարենպաստ պայմաններ են ստեղծում։ Եվ ես վստահ եմ շատ կարևոր դերակցություն կայի, որովհետև ամեն դեպքում եթե վերադասը ասում ենք Տարեք Սրան, երևի առաջինը ոստիկանության մասին օրենքով սահմանափակված լինելով Հրաչի Խաչատրյան ու նա կարող է զեկուցակի գրի, ասի այլևս հ քաղաքացու չի կարելի նման ձևով խոսել։ Վերադասն ինեք թե ստորադաս։ Բայց կարող է չի արդյոք, բայց պետք է պարզենք այս նիստերի դառնալ։ Կարելի է ասել, եք պատվարժան դատարանը հարցակցությունը ներկայացնել, կամ նշված հարցը պետք է հանգի կամ առնվազն վերաձևակերպի սույն գործի փաստական հանգամանքների հետ ի՞նչ կապ ունի։ Պարզական եմ, կարող է միջև է պատվարժան դատարանը մարդը նշեց, որ այդ ամբողջ օրը ծառայության է։ Հիմա կոնկրետ այդ դեպքը ի՞նչ կապ ունի այս քրեական բանուկի փաստական հանգամանքների հետ, կամ վերաձևակերպ է, կամ առ հասարակ այս հարցը ուղղակի վերաբերելի չի փաստագազմի առումով։ Շնորհակալություն։ Հարգալուցում եմ ներժում այն եւս մեկ անգամ հարցը։ Հստակեցրեք, որ միսի ուժով պատասխանեք։ Ավելի ընդհանուր բան ձեւով, պարզ ձեւով ուժով։ Ես այն երևում է, որ միջով ոստիկան, ընդհանրում է ձեր վերադասը, ասում է ձեզ Տարեք Սրան։ Սա սովորաբար բավարարա ձեր համար որպես ոստիկանություն բերման ենթարկելու գործողություն սկսելու համար։ Խոսքը հենց սեպտեմբերի 22-ի մասին է գործում արկածությունը։ Տեսանք, բայց այդ պահին այնտես կոնկրետ չեմ հիշում։ Այդտենց բան ես լսել եմ այդ պահին կոնկրետ։ Չեք կարծում, լսել եք, թե ոչ, ասում ենք, եթե այդտենց բան լինի, իրավաճակ կլինի, ձեր կողմից բավարար կլինի, այդ մարդուն բերման ենթարկել, թե ոչ։
Mă iesunem, hascanam, eli?
մենք խոսում ենք, իդեպ հողում ինքն էլ տվեց ի պատասխան դատախազների հարցադրումներին, որ Սերգեյ Ասաթուրովի հետ էլ ունեցել այսպես ասած գործողություններ որոշակի կատարել, այնուհետև Լևոն Քոչարյանը դերակատարել։ Հիմա ես առնվազն չեմ կարողանում հասկանալ, ոնց կարաս մի դեպքը հիշես, նույն դեպքը նույն ժամանակատվածի չհիշես։ Ստեղ ավելի շատ իմ մոտ տպարությունը ուղղակի անձը խուսափում է պատասխան տալուց։ Չէ, ուղղակի պարզ է, չէ, մենք բոլորս կարանք դեպքեր չհիշենք։ Բայց ես չեմ կարա ասեմ, գիտեք, ես երեկ դատարանում նիստի էի, լրիվ հիշում եմ 4:30-ի ինչ ա եղել նիստի ընթացքում, բայց 4:29-ը չեմ հիշում։ Դու չեմ հիշում։ Ինչ որ խնդիր կա դրա մեջ։ Մարդ եմ, չէ, չեմ հիշում։ Մի օպե հետո հիշում եմ, մի օպե առաջ չեմ հիշում։ Եթե դա ողջամիտ է, պատվարժան դատարան, եկեք ֆիքսենք։ Տենց որ կարանք, նույնիսկ է մի օպե չի, մեղադրողներն եք գիտեն, այն խոսքը 10 վայրկյանի մասին, հա՞։ Ստացվում 10 վայրկյան միջակայքով դեպքեր կարամ հիշեմ, կարամ չհիշեմ։ Պարտականություն ունի մարդը, ամբողջ տեղեկությունը, որ իրեն հայտնի է, ճշմարտացիորեն ներկայացնի։ Եթե դու պատասխանում ես չեմ հիշում մի բանի վերաբերյալ, որը ողջամտորեն պարտավոր ես հիշել, որը հաստատվում է, որ հիշում ես, չէ, դեպա մարդը զեկուցակիրն է գրել, հաղորդումն է տվել, մարդը կալանավորվել, այստեղ պարտականությունները ավելի ընդգծված են իհարկե։ Հիմա ոնց կան տենց լինի, 10 վայրկյան առաջ հետո հիշելը նորմալ է, դեպքը ֆիքսենք, որ նորմալ է, բոլոր դեպքերը կարևոր է եղի, եթե մեղադրողներն են համարում, որ դա նորմալ է, 10 վայրկյան հետ առաջի տեսանք։ Բարևին դատարան, ոնց որ դատախազները հարցին պատասխանցի Սերգեյ Ասաթուրովի հետ երելա, փորձել ենք բեմը ենթարկել, բայց ես Սերգեյ Ասաթուրովին չեմ հիշում, ընկած, ու ելը մի հատ ես էլ խփել եմ իրեն այնպես ժամանակ։ Իսկ որևէ մեկին հիշում եք ընկածը։ Ինչ։ Որևէ մեկին հիշում եք ընկածը կերելա։ Դուք եք դուք պայտակ ընկերներին, որ ասի, որ փորձեցին բարձրացնել։ Ինչ մարդ չեք հիշում, գետնի։ Չէ, չեմ հիշում։ Այ երբ որ դից հետո տարակ ու փորձում եք նստացնել հազել ոստիկանական մեքենա ու չստացվեց, հետո ձեր գործողությունները կնկարագրեք, ինչ եք արել։ Հետո փորձել ենք տանել մեր մի սարքո մեքենա։ Ինչ ձեով եք փորձել տանել։ Դե կոնկրետ ես ձեր ես հետ ես կոմ ես դոշի մասից բռնել եմ, փորձել եմ տանել։ Լավ փորձեք ավելի հիշել, ինչ է կարելի։ Դե նորից եմ ասում, ես բռնել եմ, քաշելու, փորձել եմ տանել։ Իսկ եթե մի քիչ վերև դա լինի, շունցալու խեղտող հնար կոչում։ Չէ, խեղտող հնար չեմ արել։ Չէ։ Ես այն ուտելով արկալ։ Որովհետև որ ես կոնկրետ ձեր հետևից բռնում, քաշում եմ, դուք սղում եք, այսինքն եք մի վայրկյանվա մեջ դժվար կարեն եք հետ տեղ ձեզ։ Իսկ կարուստը ոնց եք փորձել պան Քոչարյանին քաշել, եթե խեղտող հնար, ինչպես դուք եք ասում, չէ կարել, իսկ ինչ եղանակով եք փորձել նրա ձեռնամատակին, հետոս հետ ավտո մեքենային, եթե որ չենք կարող, նստած դեք մեկ մեքենա, հետո ասում ենք, պետք է տանենք դեպի մյուս ավտո մեքենա, ինչ եք անում, ինչ եղանակով։ Փորձում ենք գրկել, որ ավելի հեշտ է։ Ձեռքերից, ոտքերից։ Ձեռքերից, այս հարվածից էս հարվածից։ Ոտքերից, սա դիմադրում էր ոտերով հետ էր բրդում, ուտենց կիսա ինքը քայլելով, տարել ենք։ Այսինքն ֆիքսել ենք քայլերի դիժով, այսինքն ֆիքսել, որ ձեր ձեռքը երբևէ Լևոն Քոչարյանի պարանոցի մոտ չի եղել, ֆիքսենք։ Պարանոցի մոտ եղել է, բայց ոնց որ Լևոն Քոչարյանի ասում է խեղտող հնար ես չեմ արել, չեմ ասում։ Ցուցադրել դատարանի մոտավորապես, որ որոշակի լինի, այ պարանոցի մոտ երբ որ ձեր ձեռքը ուղված է Լևոն Քոչարյանին, ինչ ձև էր ուղված և ինչ էիք անում, պարանոցից բռնել էիք նրա։ Պարանոցից չէ, ես մասից։ Ձերքով ցույց կտա։ Որտեղ է կոնկրետ դիպչել Լևոն Քոչարյանին, ցույց տվեք, ցուցաբերեք։ Իմի իշխանիշում այս sense վիճակով։ Այս վիճակով։ Այսինքն վզի հատվածի ինչ է ձերքով։ Ձերքով կարող է հատված լինել, բայց չեմ փորձել խեղդեմ։ Իսկ հպել է երկու։ Հարցին արդեն պատասխան հնչեցվեց։ Պատասխան դա նույն հարցը մի քան աճեց։ Իսկ որ ասում եք հպել է հնարավոր է։ Այդ հպելը շատ կարճ կտեվ, վերես ձեզ։
Կարճը տևել է, որտեղ Լևոն Քոչարյանը սղում է հիշում է ներկել։ Շատ լավ։ Այսինքն դուք ինչ-որ վստահում եք, որ երբևէ ձեր ձեռքը Լևոն Քոչարյանի պաղանոցի ուղղությամբ չի եղել, այլ երկար ժամանակով։ Երկար ժամանակով չի եղել։ Այսինքն եթե ես երկար մնայի չսղայի ներքև, այդպես այդ խեղդելու մնաք շարունակվի կամ ամեն ինչ որ դնում։ Ես նոր ասացի, որ չեմ փորձել երթեմ, բանել, որ դուք չսղայք, ես ձեզ խեղդելու եմ, չէ՞ խեղդելու։ Ուղղակի հարմար ինչ-որ ձևը բռնելու է, որ դեմ այն։ Դա տեսակ ասում։ Իսկ կներեք Լևոն Քոչարյան, իսկ այդ ժամանակ, երբ որ դուք ձեռքով փորձել եք նրա ուսից կամ ձեռքից բռնել եւ այլն, որ դիրքում եք գտնվել, Լևոն Քոչարյանի դիմացը թե հետնամասում։ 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 Մոտավորապես կարա՞ք ցույց տալ հետնամասում գտնվելու ժամանակ որ ձեռքով եք, որ ձեռքի կապել Լևոնի կամ որ ձեռքից եք փորձել քաշել, կարո՞ղ եք ցուցադրել մոտավորապես։ Չեմ հիշում կոնկրետ ձախով եք ձախով ձերքը դեպի որ կողմ եք քաշել։ Ես ուզում եմ հասկանալ, դուք կանգնացեք Լևոն Քոչարյանի հետնամասում եւ այսպես եք փորձել նրան քաշել, չէ՞ կամ չի դեմ, այսպես եք փորձել, նա կարա ցույց տա։ Ասես չեմ հիշում, պատրաստ առաջում եմ։ Ես վերաձևակերպեցի, պարոն Արուսյան։ Մի քանի օրինակ ունեմ, ավելի ասած չէ, շատ դիտարկել եմ։ Գրություն, պեշետը չեք հիշի։ Չեմ հիշում կոնկրետ որ ձերքով ոնց են բաղել ինչո՞ւ։ Բայց բզից չեք քե։ Չեմ քերթել։ Կարգեր պաշտպանում։ Երկու անգամ։ Ակեն բոլորը։ Կարող եք ավելի մարտերով արծերը ուղղել, բայց երկու անգամ պատասխանը չես։ Մի՛ ճշտով արծ։ Լավ, իսկ քանի որ չեք հիշում, պարոն Խաչատրյան, իսկ այդ դիրքից որ եղանակը ավելի ձեր համար հարմարավետ կմնա։ Բայց ես ասեմ։ Այո, տեսեք, դուք ասում եք, որ հետամասում եք կանգնել Լևոն Քոչարյանին։ Ու ինչ որ ձեռքից նրան քաշելով փորձել եք բերման ենթարկել։ Հիմա չեք հիշում ո՞նց, պարոն դատախազներն է հարարկում են, դուք չեք հիշում, շատ լավ։ Իսկ այդ դիրքում պատկերացրեք հիմա լինել ինքնուրույն։ Այդ որ եղանակն է ձեր համար ավելի բարենպաստ, որպեսզի դուք այդ գործողությունը կատարեք։ Չեք հիշում, բայց որը կներա։ Բայց նորից մեջի կողմից գերքին բարձրացնենք վերև, բանեն բաց։ Այսինքն դուք հիմա պնդում եք, որ եթե դուք լինեիք քրկին այդ իրավիճակում, կգրկեիք, այնպես կփորձեիք դառնալ։ Ճիշտ է՞ ասում։ Եվ նայած ու այդ մարդիկ բան, եթե դիմադրում քաշ քշում, չի թողում իրեն։ Պատկերացնենք դիմադրումը, պարոն Խաչատրյան։ Ախր, չի թողնա հարցը դաշտակ։ Չէ, հարցը դաշտակ, պատասխանը հաջորդի հարցը։ Շատ լավ։ Տեսեք, դուք երկու տարբեր եք նշեցիք, ասիք կա էական նշանակություն, թե դիմադրում եք պայն թե ոչ։ Պատկերացրեք, Լևոնը Քոչարյան ձեր դիմաստը դուք հետնամասում եւ դիմադրումը ո՞ս նա բերվում է ենթարկվի, ո՞ն է ձեր ավելի հարմար դիրքը։ Հարմար դիրքը որ այս մասից դիրքեն բարձրացնեն դեր կամ հետևից քաշելով կամ։ Շատ լավ, իսկ ես պետք է մենք ցույց տամ, պարոն Խաչատրյան, ասում եք հետևից քաշել, այսպես բռնել, թե ձեռքերի տակից բռնել։ Նա զինում է պայն ո՞նց հարմարվել։ Այդ երկու եղանակներից մեկը։ Բայց ոչ վզից քաշելով։ Կարող եմ վզից էլ քաշեմ, բայց ոչ քերթին։ Անից քաշեմ, որ մարդ քերթի կամ չի դու։ Ահա, շատ լավ, հիմա խնդրեմ դատարանի բացատրել վզից քաշելով առանց քերթելու հնարքիտը ինչպես է բացվում։ Պետքարը բացել մենք ենք։ Պարբաժան դատարան։ Խնդրում եմ թույլ տվեք առարկությունս ներդաշնեմ։ Այս անձը բերման ենթարկելու հետ կապված ինչ հիշում է, արդեն նշեց։ Հիմա հարցերը, այ եթե sense կանգնած լիներ, ո՞նց կանեի, տակից կանեի, վրից կանեի, պատվաժան դառնան անհասկանալի ձևակերպը, հարգելի տուրող, ի՞նչ հիշում եք։ Մի վարկը, վերջացնենք, հազար անգամ հարց։ Առարկությունը ինչին է վերաբերվում, առարկությունը վերաբերվում է հարցին, վերջին, որ նմանատիպ հարց արդեն հնչեցվել է, պատասխանը։ Ըստ էք, առարկությունը մերժվում է։ Շարունակեք։ Ես հարցնում եմ։ Ուղղակի չափի չատ եք մանրակրկում, ասես մանրակրկում։ Ստիպված եմ, պարոն Ժան, վերջնական ձեր դիրքորոշումը, ասես մարզ ավելի նկարագրեք, ինչա տեղ ունեցել, ինչա։ Ուրից ասում եմ, չեմ քերթել, ուղղակի այդ բանը մտերից հարմար է եղել, բռնված լինելը, որպեսի բերման ենթարկել։ Շատ լավ, մի հատ եք ճշտոփած, այ դուք ասացի, որ հնարավոր է նաև բզից քաշեմ, հա, ձեր բարերով ասեմ։ Այ հնարավոր է ոչ քաշելով չխերթել։ Ո՞նց են քաշում։ Ահա շորից բռնեմ քաշեմ, հասը չի քերթում։ Չէ, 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 ոչ է շորի մասին չի։ Ոչ թե պարանոցի մասին է։
Դուք ասացիք, որ հնարավոր է բերման ենթարկել նաև այդպես։ Հիմա խնդրում եմ ինձ բացատրեք, ոնց հնարավոր է պարանոցից քաշել, քաշել նշանակում է գործադրել ուժ։ Հիմա ուզում եմ հասկանալ, ոնց կարելի է պարանոցի նկատմամբ ուժ գործադրել եւ դրանով չխեղդել։ Մենք դուք կարեք ուրիշ ձեր բացատրել, մենք էլ ասում ենք, դուք ճիշտ եք ասում։ Ես դրանով ասում եմ, պարանոցից որ բռնեմ, այդ մարդուն ես հասա չեմ քեղդելու։ Անենց քաշեն, որ քեղտվի։ Կարող է ցույց քաշեն, ինչ որ ձեր որ բերման ենթարկեն։ Բայց հասա չեն քեղտում։ Այսինքն դուք մտնում եք որ պարանոցից բռնվելու ժամանակ եւ քաշելու դեպքում անձը չի քեղտում։ Ճիշտ եմ հասկանում։ Ձեր պատկերացումով այնպես։ Որից ասում եմ, ես չեմ քաշինը, զոր ինչ որ մեկին քեղտեմ, որ ինքը քեղտվի։ Իսկ քաշելու ժամանակ ուժ գործադրվում է։ Ա գործադրվում է։ Ահա։ Այ իսկ եթե ուժը գործադրվում եւ այդ ուժը գործադրվում է պարանոցի հատվածում, մարդը չի կարա քեղտել։ Մի փոքր տեք ուժը։ Նորից ասում եմ, կոնկրետ ես գործադրել եմ ասում, կոնկրետ եմ պատասխանում։ Կոնկրետ ես նշանակել եմ մարդը ծուրի։ Դու դուք հարցեր չես նույնը, որ կան այդ ուժը պատասխանում։ Դե մի ճաշում գործադրել։ Ճաշում մի գործադրել։ Այլապես հարցը կհանգի։ Չէ, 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 Այ ինչ վիճակում ես։ Զայրացած էի, հանգիստ էի։ Սկզբից նորմալ էի, հետո ինչ որ զայրացած վիճակ է ձեր մոտ։ Պատճառը չգիտեմ, ի՞նչ էր։ Ինչ էի ես այդ զայրից ինչ է պետք կա։ Չգիտեմ։ Ներ մեջ խոսակցություն եղել է։ Խոսակցություն ունեմ եղել, որ խորհրդանշումն ասել եմ հանգիստ բարի։ Այդ այդ։ Ես ինչ ինձ հանգիստ չէի կանա։ Չգիտեմ, ոնց իմաց։ Իսկ դուք պես եք որ գոյ ռոստիկանի ցարած մանավանդսը։ Չէ, չեմ դես։ Չէ, դես։ Իսկ քիչ առաջ դատախազների հարցերի մասից որ մեքենայի մեջ ինչոր հարցեր էին։ Չէ, դես ասի։ Բարձր մենը դասել են որ Ներկայան լրացում։ Երկրորդ շարքի երեքօքի կաննեք որ դուրս դարիջից։ Արագ։ Արագ։ Ասել եմ, որ ուսից հարված եմ ստացել, ուրիշ հարվածների հետ կապված ինչ-որ բան չեմ ասել։ Հա, ուսին հարված եք ստացել, որից հետո պատկերել ու փորձել եք հանգստացնել։ Որից հետո փորձել եմ հանգստացնել, դու ուտեղից շարժվել ես դեպի ռոստիկանության բաժին։ Երբ եք այդ ձեր ասած հարվածը, երբ ա եղել, մինչև ձեր պատկերելը, պատկերելուց հետո։ Չէ, դե հարվածը զգացել եմ ուսից կողմում, նոր պատկերելը։ Փորձել եմ հանգստացնել, որպես երի դեպին ծառասը չլինի։ Այսինքն դուք փոխացել եք նրանից հետո, երբ որ եղել է հարված։ Ճիշտ եմ ասում, շատ լավ։ Հիմա դուք ասում եք, որ ոտքով հարվածել եմ ձեր զարդուսը։ Ես ի՞նչ մեքենով, մեքենա, ի՞նչ դիֆովի մեքենայի միշտ ստացել։ Սենց լավ հետ սրացած ոտքերն է դեպի վերև։ Մենք մարկել ենք, ոնց։ Այդ Լևոն Գոչյանը նշել է երեք լսած ավտոմեքենայի հետևում, ոտքերը դեպի վերև բարձրացրել։ Ինքը բարձրացրել է, այդ է բարձրացրել սկզբում։ Այսինքն դուք երբ պատկվել եք դեպի ինձ, ես ձեր ասած դիրքով եք, ճիշտ եմ ասում։ Այդ ասից ինձ հետ է դնում։ Հա։ Դուք տեսանքներ նայել եք։ Նայել եմ։ Դուք տեսել եք այն, ինչ հիմա ասում եմ։ Տեսանյութում դա չի գրելու։ Տեսանյութը կոստից եմ նկարած։ Տեսանյութում իմ դիրքը, դուք ինձ, երկու նստարանները և ես այսպես նստարաններից երկու ձեռքով բռնված։ Ես նման դիրքում եկել եմ մեքենայի մեջ։ Այո, եղել եք։ Իսկ երբ որ դուք պատտվել եք, ես այսինքն ասում եմ, դուք պնդում եք, որ ես այդ դիրքում չէի։
Ես ասում եմ, որ ուսի սահաված ընձգած է, պտտվել են դեպի ձեր կողմ ու ձեր ոտքերը փորձել եմ ինչ-որ ձևը պահել, որովհետև վերև բարձրացած է։ Այսինքն, երբ որ դու պտտվել ես, ես հետ ընկած եմ, հետ եք ասում, ես ես դիրքով չեմ եղել մեքենայի մեջ։ Այդ դիրքով կարող է հերացնել, բայց ձեր ոտքերը վերև է բարձրացած։ Չէ, փոքր չի, ջիպը, գազը մեծ ավտոմատ, գազը չի։ Այ ինչ է կարծում, այդ մեքենայի մեջ, եթե ես երկու ձեռքով, այսինքն բռնված ու առաջ նստած լինեմ, ես կարող եմ ոտքս այդպես բարձրացնեմ ու այդ բանը առաջ նստած եք ու եթե մարդը այդքան է գոյով չի կարող ոտքերը բարձրացնի վերև։ Այսինքն ես այդ բանը այդպես նստած չէի։ Ես ֆիքս եմ։ Ինչ ծավալի այդ պահին ներկայացրած, բայց ես նոր տեսանյութ չեմ ներկայացնում, ոչ էլ այսպես ասած մեր կողմից միջնորդած։ Սա այդ ձեր ներկայացրած տեսանյութ։ Այսինքն, ի՞նչ եք դուք հիշում։ Հիմա ուղղակի ուզում ենք հասկանանք մեր արգարժան ուժողը, ով որ ստանձել է պարտավորություն ճշմարտացի ցուցում հայտնելու միայն ճշմարտությունը եւ ոչինչ բացի ճշմարտությունից։ Հիմա ինչի՞ ճնշում է ուղակի դուժողի վրա ամեն անգամ պարոն Վարդևանյանի իր խոսքում կամ հայտարարություն, դա 2-3-4 անգամ կրկնվում է։ Ասել դուժողը չի ճնշվելու ձեր խոսքերից, ձեր ճնշումից, դուժող ասելա այն ինչ է որ իրականում է։ Այսինքն ամեն անգամ պատվարան դատարան ճնշեն դուժողին, դուք պետք է ասեք, դուք ասել եք ճշմարտություն, դուք ամեն անգամ յուրաքանչյուր հարցացում։ Այսինքն մենք չենք հասկանում, որ մենք չենք արձագանքում, ի՞նչ նշանակում մենք չենք հասկանում։ Պատվարանատարին, եթե թույլ տաք, ես շնորհակալ եմ, որ պարոն Արությունյանը եւ անային մեղադրողները դրան դեպքում իմ մասին են կարծիքին, որ ես իմ արտահայտություններով գրեթե 10 տարվա ոստիկանության ծառայություն ունեցող, ներկայումս ոստիկանության հատուկ նշանակության գումարտակի սպա, ֆիզիկապես նո տեսանյութից էլ ակնհայտ բավականին պատրաստված Վրաչիկ Խաչատրյանին կարող եմ դատական նիստով, իհարկե ինչպես իմաստուն խոսք է, խոսքը ուժ է, եւ աստորեն այս դեպքում մենք արձանագրենք, որ իմ խոսքը աստորեն նաեւ սպառնալիք է։ Ես կարծում եմ, պարոն Արցունյան, կարին ուղղակի Վրաչիկի Խաչատրյան հարցում ենք, ինքը կասեր, որ այդ իմ արտահայտությունից ինքը որևէ սպառնալիք կամ ճնշում չի զգում։ Այլ հարց է, որ այս տեսանյութը դիտելուց հետո հիմա ուզենք, չուզենք, այդ պատասխանը պետք է տա, որտեղ էս մարդը նկարագրում է մի բան, այս տեսանյութը ցույց է տալի այլ բան։ Պատմարժան դատարան եւ մեկ կարճ առարկություն, ըստ երևի պրոպագանդային, էլի դրտիսեք շուն քրեական վալուտով մեգադրյալների մեգադրանք է առաջադրված, եւ այս տեսանյութը, որը որ պաշտպանության կողմը ցանկանում է դիտել եւ դրա վերաբերյալ հաստատ մեգադրանքի հետ առնչություն ունի, եւ ոչ թե նախքան մեգադրանքը եղած գործողությունների վերաբերյալ է, այլ մեգադրանքում նկարագրված գործողություններից հետո տեղի ունեցած գործողություն է, որի վերաբերյալ իդեպ առանձին քրեական վալուտ է դնում, որտեղ մեգադրյալը ստացել է ուժողի դատավարական կարգավիճակ եւ այդ գործը կնում է, այսինքն այդ տեսանյութը ըստ էության բովանդակային առումով սուն մեղադրանքի հետ հաստական հանգամանքների հետ առնչություն չունի, եւ հենց այդ նկատառումից ելնելով մեղադրանքի կողմը դա չի հետազոտել որպես ապակիք։ Պատմական դասարան, երբ որ բանկոս քննի նաեւ կարգադրանքը պատմական դատան այս դատավարական իմաստով, որ արգաժան պաշտպանների կողմից կիրառված տակտիկան այս հարցերի եւ հատկապես այդ դեպքի հետեւյալն է կարող։ Բնականաբար ինչ են իրենք ցանկանալու, է ստերի ցանկանալու են որոշակի ցուցումներ ստանալ, որոնք որ կտանեն կհամադրեն այն քրեական գործողություն, որ բնականաբար ստեղ արդեն գնալու լուրջ քննի առաջացում։
Այսինքն դեղ առանձին քրեական գործ կա, արդեն այդ հարցակրությունները այդ դրվագի շրջանակում կատարվել է, հետևաբար պատվաշան դատարանը անիմաստ է այս իրավիճակում այս դրվագի շուրջ հարցակրություն իրականացնել, որի առանձին քրեական գործ կա, դա ասել ասում է։ Հետևաբար մենք չենք կարող, այսինքն այս պատվաշան էսա վերադրյալ հայտնել են այդ քրեական գործի շրջանակները։ Դուք դատ պատվաշան դատ։ Ես կարծում եմ, մենք այդքան պրիմիտիվ չենք պատմության դատարան, որ այստեղ փորձենք այս դրվագի հետ կապված այլ տեղեկատվություն ստանալ, ճանաչենք այն գործի շրջանակներում համադրենք և փորձենք արժանահավատության վերաբերյալ ինչ-որ գործոններ գնահատական տալու համար ստեղծենք։ Այնքանով, որքանով մենք վստահ ենք, որ այս մարդը մեղադրելի կարգավիճակ երբևէ այդ ուժողի գործով Լևոն Քոչարյանի ձեռք չի բերելու, պատասխանատվության չի ենթարկվելու, և սա ժողովրդին ես ասած ծածկա դեմքոց են անելու, մենք այդքան պրիմիտիվ չենք, որ այս հարցերը տանք նրա համար, որպեսզի այնտեղ օգտագործենք։ Հաջորդիվ, պատվաշան դատարան, դատախազները ասում են, որ այս կտորը մեղադրանքի չի վերաբերվում, ինչու են պաշտպանները հարցեր տալիս և պատասխան ակնկալում։ Միգուցե առաջին հայացքից այո, բայց մենք ունեցանք արդեն իսկ վերջինիս հարցակրության ժամանակ նախադեպ։ Այդ դատախազներից մեկը հարց է տալիս, ասում է, երբ որ արդեն նստացրեցիք ավտոմեքենա Լևոն Քոչարյանին, դրանից հետո ինչ տեղի ունեցավ, ինչ է կարել դուք, ինչա պատասխանում հրաչի քաջատրյան, ասում է, նստացրեցինք, հայհոյում էր մեզ, և իրան լավ չէր պահում, մենք իրան ասում էինք հանգիստ պահի։ Այսինքն երբ որ այդ ավտոմեքենայի կտորի վերաբերյալ վերջինս, այո, վերջինս ցուցմունք էր տալի, որը մեկը նրան չասեց դատախազներից, այն գիտես ինչ, այդ ավտոմեքենայի ինչ տեղի է ունեցել, ներողություն, ինչ տեղի է ունեցել, մի պատպիս, ամեղադրանքի հետ կապ չունի։ Հիմա երբ որ մենք ենք ուզում հասկանանք ավտոմեքենայի հետ կապված, ես պատական եմ ժամանակ չառարկեցի, ես ցանկանում եմ, որպեսզի այդ կտորի վերաբերյալ տեղեկատվությունը հայտնի, թե ոնց կհայտնի, նա գիտի։ Հիմա այդ նույն հնարավորությունը զուտ հավասարության տեսանկյունից ու մեզ էլ պետք, մեր համարը պետք է ստեղծվի, թե ավտոմեքենայի հետ կապված իրադարձությունը ինչպես են եղել։ Նա այդ հարցին դատախազներին պատասխանելա և կրկնում եմ, դատախազները չեն ընդհատել իրեն։ Հետևաբար խնդրում եմ մեզ է տուն տվել այդ ավտոմեքենայի հետ կապված որոշակի համանդրամասնությունների վերաբերյալ տեղեկությունը ստանալ։ Պատվաշան դատարան, վերջի 15 հարցադրումը պաշտպանական կողմից իրականացվել է այդ հարցը։ Պարոն Քոչարյանի վերջին 15-20 հարցադրումը եղել է միայն ավտոմեքենայի դրվելի պրոստ հիշեցման կարգով, որ այս հավասարության հարց բարձրացվեց, ես դա պրոստ ասեմ, որպեսզի դատարանը նաև ֆիքսի։ Այսինքն այստեղ անհավասարության որևէ բան դատարանը թույլ չի տվել, որ մենք ինչ-որ թեմայի կամ ինչ-որ դրվագի հետ կապված հարցադրում անենք, ձեզ թույլ չտա այդ հարցադրումը անել։ Պարոն Քոչարյանի վերջին 15 հարցադրումը պարոն Քոչարյանի ուղղացել է ավտոմեքենայի Հիմա շարունակենք ավարտել հաստանալու չինենք։ Պատվաշան դատարան, մեր երկու ընկերները, գործընկերները, մեղադրողները հայտնեցին իրենց դիրքորոշումը։ Էրիկ Ալեքսանյան սկսեց ներկայացնել, ոնց կարելի ասել երկու մեղադրող էին ներկայացնում, ու Էրիկն էր Ալեքսանյան ներկայացնում դիրքորոշումը, Կոչուբայը ուզում էր շարունակել, ճիշտ ասած ես էլ ամփոփել մեր կողմի դիրքորոշումը։ Հիմա պարոն Դանիելյանը, ես շոր մասելով գործընկերը Էրիկի Ալեքսանյանին եք ասում, ամենք չենք հայկական կարիքը չկա դուք ես արտահայտել։ Պատվաշան դատարանը մենը մեկը մենք շարունակել գործընկերը։ Մեր հարցադրումը, որ պաշտպանության կողմից նշվում է, որ դատախազների կողմից հարցադրում եղել, հետևաբար թույլ տվել մեր կողմից։ Իմ հարցադրումը վերաբերվել է զեկուցագրին, պատվաշան դատարան, այսինքն ես հստակեցրել եմ իմ հարցը։ Իսկ ինչ վերաբերվում է ուղղակի էթիկայից ելնելով քննադատեցի պարոն Ալեքսանյանին, ծածկա դմփոց են անելու և այլ նման արտահայտություններ հնչեցվել, կխնդրեմ ուղղակի այլևս չանել նման արտահայտություններ, որովհետև հարիս չէ պրոֆեսիոնալ մասնակցության դատան մի բան եմ ես ուզում հիշեցնել այս հարցերից, որ նեղանում են գործընկերները, սա ուղիղ վերաբերելի է քրեական գործին, միա եկեք լե հետ գնանք, հասկանանք, իսկ պարոն Քոչարյանը ինչի կալանավորվեց, այդ պայն հիմնավոր կասկածի ծավալը ինչից էր բաղկացած,
Որ մեքենայի մեջ Լևոն Քոչարյանը հավացել է այս մարդուն։ Այսինքն մենք ակնհայտ քրեական գործի ծավալից հարց ենք տալիս։ Այդ վերջում հասկացան, որ Հրաչի Խաչատրյանը ցուցումը փոփոխեց, որովհետև 0.5 ակնթարթով ոստիկանի ուսադիրը տեսածիք էր փակում, հասկացան, որ չի լինում, ասեց այդ Վարդյանին հարված է, տեսան չի լինում, գնարեցին նոր դրվագ։ Այսինքն պարոն Քոչարյանի կալանավորման հիմնավոր կասկածից բխող հարց է սա, եւ դատանի խնդիրն է ոչ միայն մեղադրանքի կողմի տերածապացույցներին գնահատական տալը, քրեական վարույթով ձեռք բերված բոլոր տվյալներին։ Հիմա ինչ դատական վարույթի իրադարձությունները սույն քրեական վարույթի մաս են, թե չէ, վստահաբար մաս են, պետք չի նեղանալ սրանից։ Ավելին իրենք էին եկել դատարան Մասիսի մոտ Մելքոնյան, ասում էին մեքենայի մեջ պարոն Քոչարյանը հարվածել է գլխին թե ուսին, հիմա էական չէ, այսինքն էս հարցը ընդգծված պատվաժան դատան վերաբերում է վարույթի առարկային, հիմա որ մեղադրանքի ծավալում դա ներառված չի, դա չի նշանակում, որ պաշտպանական կողմը պետք է զերկվի քրեական վարույթի տեղի ունեցած իրադարձություններին հարց տալու։ Նույն տրամաբանությամբ զեկուցագրին էլ մեղադրանքի ծավալ չէ, բայց ինչ ենք հարցեր տալիս պատվաժան դատան, տեսանյութերն էլ մեղադրանքի ծավալում, որոշները ներառված չեն, ինչի ենք հարց տալիս, Հրաչիկը Խաչատրյան մեղադրանքի ծավալում ներառված չի, ինչի ենք հարցարկում, առհասարակ վերաբերում է վարույթի առարկային մեր հարցը, խնդրում եմ թույլատրել որը մեկը դատարության մասնակիցներից կաշկանդված չի հարցերի քանակով, ուղղակի դատարանը թույլ չի տա կրկնվող հարցերը ևս մեկ անգամ չէ ասել հարցերը պրոֆեսորին։ Տեսանյութը կարող ենք ցածնել։ Ուղղակի հարցը, եթե չի կարող ենք տեսանյութը ցույց տալ, եթե դա դրա վերաբերյալ է, եթե տեսեք, դուք ասում եք, որ պտտվել եք այն ժամանակ, երբ որ պտտվել եք, ես մեքենայի մեջ հետ ընկած դիրքով եմ։ Այդպես է դժոխ, թե չէ։ Այդ պահին, որ կոնկրետ այդ պահին, որ ուսի ծալված էր, հետ եմ պտտվել։ Չէ, դուք ասացիք, որ դուք պտտվել եք այն ժամանակ, երբ որ ստացել եք հարված, ես ավելի լավ կտտվեմ, որտեղ ասում եք մինչև խոսացում։ Եթե սա թե չէ։ Մինչև էլ ասում եմ, որ ձեզի ես ասել եմ, որ հանգիստ բարիք, որպես որ հարի անքների կասնում, չգիտեմ, ինչ-որ շարժումների կանում։ Սկզբի ձեզ հարցի ինչ եք հիշում, որ պատասխանեցի, ասեցի, որ ես ձեզ վրացի, ասեցի, որ հանգիստ բարիք ձեզ։ Ինչի վրա, ինչ ասացի վրա դա ասացի։ Սկզբում, որ չգիտեմ, չեմ հիշում, ինչերի ասում, ֆրթացի ասեցի, որ ձեզի հանգիստ բայք, որ ես հետո սկսեցի քարերել, ինչ-որ կտրուկ շարժումներ անել։ Ես շատ լավ մի մասը հիշում եք, բայց այն ինչի պատճառը ես արդեն ուզում հասկանալ, դա չեք հիշում։ Չէ, չեմ հիշում։ Ինչի՞ չեք հիշում, ինչ եք կարծում։ Չեմ հիշում։ Ես ինչ եմ անում, ինչից եք դուք զայրացել, կամ չգիտեմ ինչ արել։ Շատ ինքը պատճառը հետևանքային կապ կա։ Ա Դանիելյան բարտախազ զարմանալու չկա, պատճառը հետևանքային կապ կա այդտեղ, մեկը վերելա մյուսին, ու եթե ունենում ես այն ինչի պատճառը, որ եղել է հաջորդը, չես կարողանում հիշել, դա առնվազն տարակուսելի է թվում ու հարցը։ Լեք Քոչարյան, դուք իրավունքին եք լսում ու ուղղելու որը։ Դուք եք ինքներդ ձեզ ներկայացնում Ա Դանիելյան, դրա համար ես ձեզ տենց եմ դիմում։ Ուղղակի քոչ եմ արում, ուրեմն կարգու կարում պահպանեք, մեկը պլյուս ինչ փորձեք որևէ վիրավորական որևէ արտահայտություն անել, հարց ուղղում եք դուժողին, դուժողը պատասխանի։ Մշտ հասկանալի է ձեզ, եվս մեկ անգամ լսեք, փորձեք նորից պատասխանում եմ, փորձում եմ վերհիշել, ես ինչ իմանամ, դուք ինչից եք զայրացեք կամ չգիտեմ ինչերը։ Օրինակ կարողա՞մ մեր մոտ խոսակցություն եղել է ինչ-որ։ Ես տեսանյութում եմ, եթե տեսել եք, վստահ եմ տեսել եք, ինչ եմ ասում դեպի բանը նայելուց, դեպի տեսակցիկը նայելուց, ինչ եմ, ինչ հայտարարություն եմ անում, ինչ եմ ասում։ Ես չեմ հիշում այդ բան, դուք ինչ հայտարարություն եք արել։ Հետո տեսանյութը նայելով չեք հիշում։ Տեսանյութը նայելուց լսել եք դա։ Պատվաժան դա առաքում է, բանը ասում է չի հիշում։ Հիմա տեսանյութը պարզ է, նայելնա,
Հիմա ասում եմ, այս պահի դրությամբ, երբ արդեն տեսանյութը 3-4 դատական միստ առաջնային է, ասում չեմ հիշում։ Բնականաբար այս պահի ասում չեմ հիշում, հաշվի առնելով նայած տեսանյութը։ Այդ կտորը չի նայել։ Հիմա այդ առարկությունը ինչու՞ է գրանում, արդեն ասում եմ, ես չեմ հիշում։ Պատվաշան դատա մի հատ տարածում ասում եմ, ամեն դեպքում հիշի, բայց մի հատ գոնե հիշի։ Պետ անուս գավի։ Հիմա ինչ կարելի է ճշտել։ Արգելի մեղադրող պատասխանը տվեց, անձը դուժով ասում է, չէ, հիշում։ Բայց նորից ծանը պատվես դրանով։ Հա, հաց հնչում ասում է, բայց դա նեծ արա որ հիշի։ Դուք հաջորդի բացը։ Դուք մտածել եք դեպի ինձ, որ ինչպես դուք եք ասում, փորձում եք հանգստացնել։ Ձեր որ կոնկրետ ես ձեր ոտքերը փոցում եմ ձեռով մի ձեր պայլ, որ դելի ինձ հարվածն չի։ Նորից հարվածն չի։ Նորից հարվածն չի։ Եթե ընթացքում մեկ աշխարհնակում է հարվածները։ Շարունակվա, հետո դատարեցիք։ Եթե հիշում։ Կոնկրետ չի։ Ձեր ասելով երկու հարված ա եղել ուսին, որից հետո դուք պատտվել եք դեպի ինձ։ Բայց ոչ, քաշել քանի հարված ա եղել։ Ոչ, չեմ հիշում ասել։ Չի հիշում կոնկրետ։ Հաջորդի բաց։ Կներեք, հաջորդի դատարան, բայց ինքը միջև տասած երկու անգամ ուսից հարված ես ծախուսից, որից հետո ես պատտվեցի։ Հազուկ հարցը մեկ պատտվելուց հետո։ Ասում պատտվելուց հետո էլ ա եղել հարվածները։ Եղել ա, փորձել եմ, բայց հիմա չեմ հիշում։ Ձեր աճեցա ոքերի քանի անգամ շարժել ենք ու չէ, շարժել եմ մի բան, հարված ուրիշ բան։ Ես խոսքը դիմա հարվածներին ուս։ Դե ձերքը պայլեմ, էլ հարված չի կարողացի անել։ Հիմա հարված, մի շարոջ ասում եք հարվածներ էլի եղել են, հիմա ասում եք պահել են, չեն եղել։ Ախեր հասկանում եք սրա պատճառով այս հարցերը, կարո՞ղ եք հարց տալիս ես։ Հասկանում եմ, հարված եղել է, թե չի։ Թե ձերքով պահել են, հարված չի եղել։ Պատճառով հարված չի եղել, ճիշտ եք հասկանում, այսպես։ Ձերքով պահել են, ասենք։ Հիմա երբ որ ինձ տարակ բանի բաժի, չենք առաջի ոստիկանության բաժի, ես ինչ վիճակում է, ինքնազգացողություն, ինչը վնասածներ ու վերիչումներ։ Չեմ հիշում, ինչ որ կնձ երևացող վնասածներ, բայց ձեր վիճակը հաստատ նորմալ վիճակն է, որովհետև մեզային ծառակ է աստիճանները բարձրացել։ Եթե մարդ աստիճանը կարողանում է բարձրանալ, ենթադրվում է, որ եթե վատը զգենք, հաստատ նկատելի կլիներ, էլի։ Իսկ այդ ինձ տանելուց հետո այնտեղ ինչքան եք մնացել, ինչ են եղել, չեն գրաթի ոստիկանության բաժին։ Չեմ հիշում։ Մի ժամ, երկու ժամ, երկու ժամ։ Չեմ հիշում։ Իսկ դուք շտապով քուցան մեքենան տեսնիք, որ եկել ես տեղափոխել այդ ժամանակ։ Ոչ, չեմ, ինձ չեմ տեսել։ Ես հետո իմ իմացել, որ զիզի տալ է ժամանակ։ Ես պետք իմացել։ Դե չգիտեմ, մի մոտավոր։ Նույն օրը, հաջորդ օրը։ Չէ, նույն օրն է իմացել, այս կոնկրետ ժամանակը չեմ հիշում։ Նույն օրը։ Եթե որ դուք շանդավետի բաժնից դուրս եք եկել, բան փաշեք անում, որ եկն ասել։ Չեմ հիշում կոնկրետ որ փողոցը։ Իս երբ որ ամենաշատ ծառայության մեջ եք ասել։ Ահա ծառայության մեջ եմ եղել։ Իս երբ որ շանդավետից դուրս եք եկել, ամենան փողոցում արդեն այդ ընդգծում ավարտվել է, թե ոչ։ Չէ, երևի ավարտված լինել, որովհետև որ դուրս եմ եկել, ես արդեն ուրիշ ուղղությամբ եմ գնացել, ամենան ասել չեմ եղել։ Հնարավոր է ավարտված չլիներ, այսինքն հետո մարդիկ կային այնտեղ, որոնք երթևեկ ավարտված ճանապարհ քաղել էին։ Հնարավոր է։ Կարող։ Բայց այս դեպքում, եթե դուք իսկ զբանը ծառայություն եք իրականացնում ամիրան փողոցում, որի շրջանակներում մի հոգու եք բերման ենթարկել Լևոն Քոչարյանին, մեկին օգնել եք, որ բերման ենթարկեն, մեկին բերման եք ենթարկել, դա Լևոնն է Քոչարյան։ Եթե որ բերման ենթարկեցիք, ավարտեցիք, ամիրան փողոց ինչու՞ չեք վերել։ Հիմա մեր ծառայությունը ունեցա ամենտեղ տարբեր տեղեր են լինում, բոլոր տեղերը ոչ չեմ հիշում այդ օրը։ Այո, քո ձեզ չի բանը։ Չեմ կարող հիշել, որտեղ չեմ հիշում։ Իսկ այդ փողոցներ քաղին։ Այդ փողոցներ բացի ամիրան փողոցից այդ փողոցներ քաղին։ Իմ հիշելով չէ, այդ վաթը քաղ չի եղել ոչ մի փողոց։ Բայց դեպքում եթե այդ փողոցները քաղ չէին, դուք ծառայությունը եք իրականացնում ամիրան փողոցում, ինչու ամիրան փողոցը վերադարձա։ Նորից ձեր հարցիների պատասխանում եմ, ասում եմ, մեր ծառայությունը ունեցա, որ ամենտեղ տարբեր տեղեր կարող լինենք, մի տեղում չեն գնում են ասում։ Ես հասկանում եմ, բան խաչի դրան, բայց ես տրամաբանություն եմ փորձում ասել, դուք իսկ զբան է,
ունենք հրահանգելու բանավորտը գրավոր, չի գիտեմ, Ամիրյան փողոցում ծառայություն իրականացնենք, որտեղ երթևեկելի հատվածը փակեն, եթե պետք է հասարակական կարգը պահպանենք եւ այլն։ Եկեք մի կողմ վերման գործընթաց իրականացնելու վերաբերյալ արեցի գավառներից։ Հիմա ուզում եմ հասկանալ, թե Բան Ալեքսանդր, ինչ է վերջը, ասեք բան քաչը։ Ես ուզում եմ հասկանալ, այո, դուք դուս եք եկել։ Տեսեք, դուք ասում եք, որ այդ փողոցում փողոցը փակ չէ։ Ինչ է գնացել այդ փողոցը բարոյ քաղաքացիներին, օրինակ Բերման ենթարկեք, կարգի հրադադարել եւ այլն, չի գիտեմ։ Այ դուք փորձել եք ձեր վերանդասի հետ խոսալ, դե վերադառնամ Ամիրյան փողոց, թե ոչ։ Ուր գնամ, ինչ անեմ, որտեղ դուք կդա ծառայություն եք իրականացնում այդ Ամիրյան փողոցի հետ կապված։ Արդեն Բերմանին Բերման ենթարկեք։ Հրամանությունը հուշում եմ, որ եթե այլ հրահանգ չկա, պետք է գնաք նորից Ամիրյան փողոց, որտեղ դուք փակած։ Փորձել եք գոնի համար չեք։ Հա, փորձել եք վերադասել խոսել, փորձել եք ասել, ինչ անեք հաջորդ դեպքում։ Բան Ալեքսան, նորից պատասխան ասեմ, մեր ծառայությունը ցա որ ամեն անգամ տարբեր դեր ունի։ Հիմա ես կոնկրետ չեմ հիշում, այդ օրը այդ որ փողոց են գնացել, կամ թե ինձ իմ հրամանատ անել է ասել, որ փողոց գնամ կամ չգնամ։ Հասեցա, հասեցա, բան քաչը, ես քիչ մի հատ հետևալ հարց է, էլի։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, դուք այդ պահին Ամիրյան փողոցում ձեր գործառույթները ավարտել եք Լևոն Քոչարյանի Բերման ենթարկելով։ Այսինքն Ամիրյան փողոցում, չեմ ասում հավասարակ ծառայությունը։ Հա, դեռ ավարտել եմ, հա։ Ավարտելով։ Իսկ կարող է որ Ամիրյան փողոցում ձեր ծառայության ողջնապատակ է ելնել Լևոն Քոչարյանի Բերման ենթարկելը, միայն ու միայն։ Դեզ ման չի դրել։ Գիտեք ինչ եմ հարցնում, որտեղ տեսեք այլ որևէ մեկը հարցը տվեցի, պատասխանը ստացել։ Հաջորդի հարցը։ Համանախագահ, որովհետև այս դերշի դիտակ։ Գիտեք ինչ եմ տալիս այդ հարցը, որտեղ տեսեք, ինչեր թե ոչ մեկին Բերման չեմ ենթարկել։ Ենթարկել եմ միայն Լևոն Քոչարյանին։ Օգնել եմ եկին, որ Բերման ենթարկի, օգնել եմ։ Հա։ Այս ուրեմն հասկանամ, ինչեր Լևոն Քոչարյան հասնելը։ Բան խաչեմ, ինչու որ մեկին Բերման չեմ ենթարկել։ Բազմաթիվ քաղաքացիները, որ շխտարած մեր նեմը կանգնացին, հիմա հերթը բոլորին գործում է։ Չլսեցիք։ Տեսեք, դուք ասում եք, որ ի սկզբանե եկան քիչանք ավտոմեքենա։ Ավտոմեքենայից չան, բազմաթիվ քաղաքացիներ փագին են երթևեկելի հատվածը։ Մինչև Լևոնենց հասնելը, այդտեղ այլ քաղաքացիներ կային, որոնք որ երթևեկության հատվածը փագել են։ Եվ մինչև իրենց հասնելը ժամանակ է անցնում։ Տեսանյութն է, տեսել եք, պարոն Խաչատրյան։ Բայց դա մինչև Լևոնենց հասնելը, երբ որ քայլում եք, ինչի՞ որ մեկը Բերման չեք դեր, ինչի՞ որ բոլորը իրավախ ախտել։ Մենք որը դեր իջել ենք, իրանք որ հարցնում են դեպի Սայան փողոցի կողմ, հետո ֆրոն գալիս են հակառակ մեր փողոցի։ Մինչև ֆրոն գալը, պարոն Խաչատրյան, ուշադիր լսեք։ Մինչև Լևոնենց ֆրոն գալը, մինչև իրանք հասնել այսպես հանդիպակաց իրար դուրս գալը, ինչու այլ քաղաքացիներին չեք Բերման ենթարկել։ Հա, շատ պատասխանելա որ ենթարկել, չի ենթարկել։ Դուք եք սխալ հիշում, ասում փորձը օգնել են, դիտում են, որ ենք անձանց Բերման չեք ենթարկել։ Շտարություն օգնել, դիտում շտարություն ես Բերման չեմ ենթարկել։ Չէ, դեմի մարդ են, արդեն չէ։ Ես կարամ օգնել, ես ուրիշ օգնեմ, ասում Բերման ենթարկել։ Ես հարցում եմ, շատ կար։ Ես շատ լավ հասկանում եմ, որ հարցերը թիրախային են ու պատասխաններն են շատ ոչ հաճելի, ոչ հաջողականների համար, ես շատ լավ եմ հասկանում, պատասխան դարձնում եմ։ Մենք ի տարբերություն դատախազների իրականացնում ենք խաչաձև հարցակնություն, այլ ոչ թե ուղիղ հարցակնություն, որտեղ այս մարդը մեր ապացույցը չի որպես այդպիսի։ Կարծում շատ դրամատական է, որ մենք պետք է նմանատիպ հարցեր տանք, որտեղ շատ նաև դրամատական է, ինչու մինչև Լևոն Քոչարյանի Բերման ենթարկելը այն դեպքում, երբ որ վերջինիս գործառույթն է իրավախախտին Բերման ենթարկելը։ Որևէ մեկին Բերման չի ենթարկում, ուղիղ քայլի հետո գնում է դեպի Լևոն Քոչարյան։ Դրանից առաջ իմ հարցը դրանով է պայմանավորված։ Կարո՞ղ է եկել է Ամիրյան փողոց միայն ու միայն Լևոն Քոչարյանի Բերման ենթարկելը, ասում ոչ։ Հիմա ես ուզում դրամատանությունը հասկանալ, իսկ եթե ոչ, մինչև Լևոն Քոչարյանի հասնելը, ինչու որևէ մեկին Բերման չես ենթարկել, չէ՞ որ բոլորը դե իրավախախտեն, հա, ենթադրել։ Այդ հարցի պատասխանը ինչ է տալիս։ Արոն Ալեքսանյան, այս գործընկերները ես վեցի շահանը դարձել։ Բայց այս հարցի պատասխանը ստանաք հավանաբար։ Հիմա կողքին եմ ասում, թե այդ պատասխանը պատասխանի, բան քաշ, դեսու։ Որից ասեմ։ Նորից ասեմ։ Նորից ասեմ։ Որ մի օգու նստած են ավտոմեքենա, որից հետո եկել են, արդեն տեսնի, որ չկարած գալիս են դեպի մեր ուղիցը։ Հա։
Nu uitați să dați like, să lăsați un comentariu și să distribuiți acest material video pe alte rețele sociale.